Շքեղ մեքենան փչանում է ու կանգնեցնում ողջ երթեկությունը, իր գործարար տիրոջը թողնելով զայրացած ու ամոթահար։ Յուղոտ շարժող մի աղջնակ, ձեռքին հին տետրակ, առաջարկում է օգնել։ Երբ շարժիչը վերջապես գործի է ընկնում, տղամարդը հասկանում է, որ իրականում վերանորոգման կարիք ունեցողը մեքենան չէր։ Եթե այս պատմությունը ձեզ հետաքրքրեց, մի մոռացեք բաժանորդագրվել մեր ալիքին գրել, թե որ քաղաքից եք մեզ դիտում, իսկ մենք շարունակում ենք։ Աղմուկը սկսվեց բարակ սուլոցով, որը գրեթե աննկատ էր բանուկ Բողոտայի ձայների մեջ։ 52-ամյա Ռուբեն Ավետիսյանն ուղղեց իր իտալական փողկապի հանգույցը, արագացնելով իր թանկարժեք մեքենայի ընթացքը Երանի փողոցներով։ Նա ուշանում էր ճապոնացի ներդրողների հետ հանդիպումից, յուրաքանչյուր կորցրած րոպեն միլիոնների բանակցություններ էր նշանակում։ Սուլոցը ուժեղացավ։ Այն վերածվեց մետաղական ջրինչի, որը ստիպեց մի քանի հոգու շրջվել։ Հետո հայտնվեց սպիտակ, խիտ ծուխը, որը դուրս էր գալիս կապոտի տակից։ Մեքենան կանգ առավ Բողոտայի մեջտեղում։ Նրա հետում երթեկությունը խցանվեց։ Ավտոմեքենաների ազդանշանները սկսեցին միահամուռ հնչել։ Ռուբենը դուրս եկավ մեքենայից, դեմքը կարմրած, ձեռքերը զսպված զայրույթից դողում էին։ Մարդիկ սկսեցին հանել բջջային հեռախոսները գրպաններից։ Ոմանք ծիծաղում էին։ Մյուսները՝ նկարահանում։ Ավտոմոբիլային ոլորտի ամենագոռոզ գործարարը, նա, ով նախորդ ամիս 300 աշխատակցի էր ազատել շահույթն ավելացնելու համար, կանգնած էր փողոցի մեջտեղում 150 միլիոն դրամանոց մեքենայով, որը չէր աշխատում։ Ռուբենը զանգահարեց տեղսպասարկում։ 2 ժամ սպասելու ժամանակ։ Նա ձեռքով հարվածեց կապոտին, այրեց մատները տաք մետաղից բարձրաձայն հայհոյեց։ Ուսանողների մի խումբ անցավ ծիծաղելով։ Մի տարեց կին ձեռքով արեց ավտոբուսի պատուհանից։ Նա երբեք իրեն այսքան փոքր, այսքան անհեթեթ, այսքան խոցելի չէր զգացել։ Հենց այդ պահին նա հայտնվեց։ Մի նիհարիկ աղջիկ, դեմքը քսուքով պատված, իսկ շագանակագույն մազերը 2 ծուռ պոչիկներով հավաքած։ Նա հագել էր մաշված շապիկ, որը 3 չափսով մեծ էր իր մարմնից, ծնկների վրա պատռված ջինսետ աբատ։ Ձեռքին մի հին տետր էր բռնել, ծայրերը դեղնած, լի խզբզոցներով ու նկարներով։ Նա կանգնեց մեքենայի կողքին, ուշադիր աչքերով դիտելով ծուխը։ «Ես կարող եմ սարքել», ասաց նա պարզ ձայնով։ Ռուբենը նրան գլխից մինչ ոտք չափեց։ 7 տարեկան, ոչ ավելի։ Կեղտոտ։ Աղքատ։ Նիհար։ Նա ծիծաղեց, չոր ու դաժան ծիծաղով։ Դո՞։ Սարքել։ Աղջիկ, գնա տիկնիկներովդ խաղա։ Սա վերջին սերնդի գերմանական շարժիչ է։ Գեներատորի փոկի ձգիչն է թուլացել, պատասխանեց նա։ Փոկը տեղից խաղացել է, գերտաքացրել հովացման համակարգը, հիմա ջերմակարգավորիչ փականը խցանվել է։ Եթե շուտ չսարքեք, ամբողջ շարժիչը կխափանվի։ Հաջորդած լռությունն ավելի բարձր էր, քան մեքենաների ազդանշանները։ Ռուբենը դանդաղ շրջվեց։ Ինչպես կարող էր այդչափ փոքր երեխան իմանալ, թե ինչ է ջերմակարգավորիչ փականը։ Ո՞վ է քեզ սովորեցրել։ Պապիկս։ Նա ավտոփականագործ էր։ Աշխատում էր այստեղի մոտակա արհեստանոցում, մինչ հիվանդանալը։ Ես 4 տարեկանից օրերս նրա հետ էի անցկացնում։ Նա ինձ սովորեցնում էր, երբ աշխատում էր։ Ասում էր, որ մեքենաները չեն ստում։ Նրանք խոսում են, ուղղակի պետք է իմանալ ինչպես լսել։ Ռուբենը շուրջը նայեց։ Տասնյակ մարդիկ դիտում էին։ Ոմանք դեռ նկարահանում էին։ Իրավիճակն արդեն իսկ բավականին նվաստացուցիչ էր։ Բայց հետաքրքրասիրությունն ավելի ուժեղ էր, քան հպարտությունը։ Լավ։ Եթե սարքես, կվճարեմ։ 50,000 դրամ։ Բայց եթե չկարողանաս, մի ամբողջ ամիս անվճար կմաքրես իմ մեքենան։ Ամեն շաբաթ։ Համաձայն ես։ Աղջիկը չվարանեց։ Համաձայն եմ։ Նա տետրը դրեց գետնին, բացեց մեքենայի կապոտը։ Ծուխը դեռ բարձրանում էր, բայց նա կարծես թե ուշադրություն չդարձրեց։ Իր փոքրիկ ձեռքերը մտցրեց տաք մասերի մեջ, շոշափելով, զգալով, լսելով։ Մի պահ փակեց աչքերը։ Հետո բացեց գլխով, արեց ինքն իրեն։ Ինձ պետք է բանալի, մի կտոր մետաղալար քսայուղ։ Մայթին կանգնած մի կին ձեռքով արեց։ Անկյունում արհեստանոց կա։ Ես կգնամ, կբերեմ։
Կինը վերադարձավ գործիքներով։ Աղջիկը վերցրեց բանալին, ճշգրիտ շարժումներով կարգավորեց ձգիչը, մետաղալարն օգտագործեց, ժամանակավորապես ամրացնելու մի թուլացած մաս, ռազմավարական կետերում յուղ քսեց։ Նա աշխատում էր լուռ, կենտրոնացած, անտեսելով ամբոխի մեկնաբանությունները։ 15 րոպե տեց։ Երբ ավարտեց, ձեռքերը սրբեց իր իսկ շապիկով։ Կարող եք միացնել։ Ռուբենը նստեց մեքենան, պտտեց բանալին, շարժիչը գործի ընկավ։ Առանց ջվոցի, առանց ծխի։ Աշխատում էր կատարյալ։ Ամբոխը ծափահարեց։ Ինչ-որ մեկը բացականչեց, հանճար։ Ռուբենը դուրս եկավ մեքենայից, գրպանից հանեց դրամապանակը, 50,000 դրամ տվեց աղջկան։ Նա վերցրեց գումարը, զգուշորեն ծալեց դրեց տաբատի գրպանը։ Անունդ ինչ է։ Անի։ Անի Մանուկյան։ 7 տարեկան եմ։ Իսկ մայրիկդ։ Որտեղ է նա։ Աշխատանքի։ Նա հավաքարար է։ 3 տեղ է աշխատում։ Առավոտյան ժամը 5-ին է դուրս եկել, միայն երեկոյան 9-ին կվերադառնա։ Ռուբենը դանդաղ գլխով արեց։ Այդ պատասխանի մեջ ինչ-որ բան խորապես անհանգստացրեց նրան։ Նա նստեց մեքենան, ձեռքով արեց պատուհանից հեռացավ։ Գնաց հանդիպմանը, բայց չկարողացավ կենտրոնանալ։ Այդ փոքրիկ, կեղտոտ երեխայի պատկերը, որն իր կոշտացած ձեռքերով 150 միլիոն դրամանոց շարժիչ էր սարքում, դուրս չէր գալիս մտքից։ Այդ գիշեր տեսանյութն ամենուր էր։ Ավելի քան 2 միլիոն դիտում։ Հազարավոր մեկնաբանություններ։ Մեխանիկ հանճար աղջիկը։ Գործարարը նվաստացվեց 7 տարեկան երեխայի կողմից։ Տաղանդը ծննդավայր չի ընտրում։ Ռուբենը 10 անգամ դիտեց տեսանյութը։ Ամեն անգամ զգում էր, թե ինչպես է անհանգստությունն աճում։ Հաջորդ օրը նրա դուստրը, 17-ամյա Մանեն, առանց թակելու մտավ նրա աշխատասենյակ։ Հեռախոսը շպրտեց սեղանին, որտեղ տեսանյութը կանգնեցված էր Անիի, քսուքոտ ձեռքերով պատկերի վրա։ Տեսել ես սա, հայրիկ։ Տեսել եմ։ Եվ ինչ ես անելու։ Ռուբենը գիտեց հոնքերը։ Անեմ։ Ես արդեն վճարել եմ աղջկան։ Էլ ինչ պետք է անեմ։ Մանեն հագվեց սեղանի վրա, աչքերը փայլում էին զսպված զայրույթից։ Այդ աղջիկը 7 տարեկան է, գերմանական շարժիչներ է սարքում։ Գիտես, Հայաստանում քանի երեխա ունի այդ տաղանդը, անտեսանելի մահանում է, որովհետև ոչ ոքի դա չի հետաքրքրում։ Գիտես, քանի անի կա այնտեղ, որոնք հատակ են մաքրում, աղբ հավաքում, առանց որե հնարավորության։ Եվ ինչ ես ուզում, որ ես անեմ, Մանե։ Ես սոցիալական աշխատող չեմ։ Ոչ։ Դու մի մարդ ես, ով բավականաչափ գումար ունի, ինչ-որ մեկի կյանքը փոխելու համար, ընտրում ես ոչինչ չանել։ Դու մի մարդ ես, ով 300 հոգու աշխատանքից ազատում է իր շահույթն ավելացնելու համար, գիշերը հանգիստ քնում է։ Հերիք է։ Նրանց միջ ծանր լռություն տիրեց։ Մանեն վերցրեց հեռախոսը, դուրս եկավ աշխատասենյակից, շխկացնելով դուռը։ Ռուբենը մնաց մենակ, նայելով համակարգչի էկրանին, որտեղ Անիի տեսանյութը դեռ անվերջ կրկնվում էր։ Նա անջատեց մոնիտորը, բայց պատկերը մնաց նրա մտքում։ 3 օր անց Ռուբենը կանգնած էր Երանի ծայրամասում գտնվող մի փոքրիկ տան դիմաց։ Պատերի ներկը թափված էր։ Դարպասը ծուռ էր։ Նա սեղմեց զանգի կոճակը, սպասեց։ Մի կին բացեց դուռը։ Նիհար, հոգնած, աչքերի տակ խորը ստվերներով, աշխատանքից կոշտացած ձեռքերով։ Նա անմիջապես ճանաչեց Ռուբենին։ Դուք տեսանյութի մարդն եք, ասաց նա, առանց ժպտալու։ Այո։ Իմ անունը Ռուբեն Ավետիսյան է։ Եկել եմ ձեր դստեր մասին խոսելու։ Կինը, 38-ամյա Գայանե Մանուկյանը, խաչեց ձեռքերը։ Անին ոչ մի վատ բան չի արել։ Նա ուղղակի օգնել է։ Գիտեմ։ Եվ դրա համար եմ այստեղ։ Գայանեն երկար նայեց նրան, հետո մի քայլ հետ գնաց։ Ներս եկեք։ Տունը փոքր էր, մաքուր, կոկիկ, այն մարդու խնամքով, ով շատ բան չունի։ Բայց գնահատում է յուրաքանչյուր իր։ Հին բազմոց, բայց առանց լաքաների։ Հին հեռուստացույց, փայտե արկղի վրա դրված։ Սենյակի անկյունում ինքնաշեն սեղան, ժանգոտ գործիքներով, այն տետրով, որը Անին կրում էր վերանորոգման օրը։ Անին նստած էր հատակին, քանդելով մի փչացած օդափոխիչ։
Երբ տեսավ Ռուբենին, աչքերը լայն բացվեցին, բայց նա տեղից չշարժվեց։ «Անի, գնա սենյակ», ասաց Գայանեն։ Աղջիկը հավաքեց օդափոխիչի մասերը դուրս եկավ սենյակից։ Ռուբենը նստեց բազմոցին, երբ Գայանեն ցույց տվեց։ Կինը մնաց կանգնած, ձեռքերը խաչած։ «Ինչ է ուզում, պարոնը»։ Ռուբենը խորը շունչ քաշեց։ «Չեմ կարողանում դադարել մտածել ձեր դստեր մասին։ Նրա արածի մասին։ Նրա գիտելիքների մասին»։ Գայանեի դեմքը խստացավ։ «Եվ ձեր դուստրը հազվագյուտ տաղանդ ունի։ Նա գիտի բաներ, որոնք 20 տարվա փորձ ունեցող ավտոփականագործները չգիտեն։ Ես ռեսուրսներ ունեմ։ Գումար։ Կապեր։ Ուզում եմ օգնել»։ «Օգնել։ Ինչպես»։ «Դեռ չգիտեմ։ Բայց ուզում եմ փորձել»։ Գայանեն նստեց բազմոցի դիմացի աթոռին։ Նա լուր ուսումնասիրում էր Ռուբենին, փորձելով հասկանալ, թե կարելի է արդյոք նրան վստահել։ «Հայրս է Անիին սովորեցրել այն ամենը, ինչ նա գիտի», ասաց Գայանեն։ Նա փոքրիկ արհեստանոց ուներ, այն Վերի փողոցում։ Անին 4 տարեկանից նրա հետ էր մնում։ Դիտում էր, հարցեր տալիս, ամեն ինչ գրի առնում այն տետրում։ Հայրս ասում էր, որ երբեք չի տեսել մեկին, ով այդքան արագ սովորի։ Իսկ նա 2 տարի առաջ հիվանդացավ։ Այլս չի կարողանում աշխատել։ Արհեստանոցը փակվեց։ Եվ Անին մնաց առանց վայրի, որտեղ կարող էր զբաղվել իր սիրելի գործով։ Նա սարքում է այն, ինչ հայտնվում է մեր թաղամասում՝ օդափոխիչներ, հարիչներ, հեծանիվներ։ Բայց դա նույնը չէ։ Նա կարող էր մեծ մարդ դառնալ։ Ես դա գիտեմ։ Բայց ես չեմ կարող դա նրան տալ։ Ռուբենը զգաց, թե ինչպես իր մեջ շարժվեցին մասեր, որոնք տարիներ շարունակ քնած էին։ Մտածեց Մանեի մասին, այն ամենի մասին, ինչ նա ուներ։ Մտածեց Անիի մասին նույն տաղանդով, բայց փակված անելանելի շրջապատում։ Թույլ տվեք ինչ-որ բան մտածեմ։ Կտեսնեմ, թե ինչ կարող եմ անել։ Գայանեն նրան ուղեկցեց մինչ դուռը։ Նախքան նրա հեռանալը, նա բռնեց Ռուբենի թից։ Եթե պարոնը դա անում է միայն տեսանյութի պատճառով, իր իմիջը մաքրելու համար, պետք չէ։ Մենք ողորմություն չենք ուզում։ Մենք հարգանք ենք ուզում։ Ռուբենը նայեց նրան։ Սա ողորմություն չէ։ Սա այն պատճառով է, որ գուցե ես դրա կարիքն ունեմ նույնքան, որքան նա։ Գայանեն բաց թողեց նրա աթը։ Ռուբենը դուրս եկավ, նստեց մեքենան։ Նախքան շարժիչը միացնելը, նա նայեց պատուհանին, որտեղից Անին դիտում էր։ Նա ամաչկոտ ձեռքով արեց։ Ռուբենը պատասխանեց նույն կերպ։ Ռուբենը հետեց Գայանեին դեպի սենյակ, որտեղ Անին դեռ հատակին նստած էր, քանդված օդափոխիչով։ Աղջիկը բարձրացրեց աչքերը, երբ նա ներս մտավ, բայց ոչինչ չասաց։ «Անի, սա հավաքիր ու գնա պապիկիդ տես», ասաց Գայանեն։ Աղջիկը հավաքեց մասերը, դուրս եկավ, տանելով տետրը։ Ռուբենը լսեց նրա թեթ քայլերը միջանցքում։ «Նստեք», ասաց Գայանեն, ցույց տալով բազմոցը։ Նա մնաց կանգնած, ձեռքերը խաչած։ «Ասեք, ինչի համար եք եկել»։ Ռուբենը նստեց։ 10 անգամ տեսանյութը դիտել եմ։ Ամեն անգամ ավելի եմ տպավորվում։ Ձեր դուստրը հազվագյուտ տաղանդ ունի։ Եվ ես… Նա կանգ առավ։ Ես նրա տարիքի դուստր ունեի, երբ որդիս մահացավ։ Նա 8 տարեկան էր։ Պաշտում էր մեքենաներ։ Երբ տեսա Անին այնտեղ, փողոցի մեջտեղում, անելով այն, ինչ արեց։ «Խղճացի՞ք», ընդհատեց Գայանեն։ «Ոչ»։ «Նախանձեցի։ Որովհետև ձեր դուստրն ունի մի բան, որն իմ որդին երբեք չի ունենա։ Ժամանակ։ Հնարավորություն։ Ապագա»։ Գայանեն բաց թողեց ձեռքերը, նստեց։ Առաջին անգամ նրա դեմքը փափկեց։ «Ինչից է մահացել»։ «Լեյկեմիա։ 3 տարվա բուժում։ Ոչինչ չօգնեց»։ Ռուբենը ձեռքն անցկացրեց դեմքի վրայով։ «Եվ հիմա ես տեսնում եմ մի երեխայի հսկայական տաղանդով, որը սենյակի հատակին օդափոխիչ է սարքում։ Ես կարող էի ինչ-որ բան անել։ Պետք է ինչ-որ բան անեմ։ Հայրս է Անիին սովորեցրել այն ամենը, ինչ նա գիտի։ Նա արհեստանոց ուներ այն Վերի փողոցում։
Անին սկսեց նրա հետ գնալ, երբ 4 տարեկան էր։ Սկզբում նա միայն դիտում էր, բայց հետո սկսեց ամեն ինչ հարցնել։ Մի օր վերցրեց պտուտակահանը մենակ սարքեց հարիչի շարժիչը։ 5 տարեկան էր։ Իսկ հայր հետի սենյակում է։ 2 տարի առաջ կաթված ստացավ։ Այլս չի կարողանում նորմալ քայլել։ Արհեստանոցը փակվեց։ Եվ Անին կորցրեց միակ վայրը, որտեղ կարող էր ինքն իրեն զգալ։ Թույլ տվեք օգնել։ Ոչ թե որպես ողորմություն, որպես ներդրում։ Ձեր դուստրը տաղանդ ունի հեռու գնալու, բայց նրան հիմք է պետք։ Եվ պարոնն ինչ է շահում դրանից։ Գուցե մի հնարավորություն, ինչ-որ բան ճիշտ անելու։ Գայանեն լուր ուսումնասիրեց նրան։ Հետո դանդաղ գլխով արեց։ Լավ, բայց պայմաններով։ Անին շարունակում է այստեղ ապրել։ Նա շարունակում է հաճախել թաղամասի դպրոցը։ Եվ այն ամենը, ինչ պարոնը կուզենա անել, նախ պետք է ինձ հետ համաձայնեցվի։ Համաձայն եք։ Համաձայն եմ։ Գայանեն կանչեց Անիին։ Պարոն Ռուբենն ուզում է քեզ օգնել։ Ուզում է ներդրում անել քո տաղանդի մեջ։ Բայց պետք է իմանամ, թե դու ինչ ես ուզում։ Անին զարմացած թարթեց աչքերը։ Ես ուզում եմ իրեր սարքել։ Ուզում եմ ավելին սովորել։ Ուզում եմ պապիկիս նման արհեստանոց ունենալ։ Ուզում եմ, որ մարդիկ տեսնեն, թե ինչ կարող եմ անել։ Ուրեմն եկեք դա իրականություն դարձնենք, ասաց Ռուբենը։ Հաջորդ օրերը խառնաշփոթ էին։ Ռուբենը վերադարձավ փաստաբանի հաշվապահի հետ։ Առաջարկեց 50 միլիոն դրամ պապիկի արհեստանոցը վերանորոգելու այն ավտոմոբիլային ուսումնական կենտրոնի վերածելու համար։ Առաջարկեց հոգալ Անիի ուսման ծախսերը մասնավոր դպրոցում, տրամադրել սարքավորումներ վարձել մասնագիտացված ավտոփականագործների։ Փոխարենը խնդրում էր միայն, որ Անին հանգստյան օրերին աշխատի արհեստանոցում։ Գայանեն 3 անգամ կարդաց պայմանագիրը։ Ստիպեց փաստաբանին բացատրել յուրաքանչյուր կետ։ Վերջում նա մի պահանջ ուներ, սեփականությունը կմնա ընտանիքի անունով։ Համաձայն եմ, ասաց Ռուբենը։ Հաջորդ շաբաթ օրը վերանորոգումը սկսվեց։ Բանվորները քանդում էին հին պատերը, տեղադրում նոր էլեկտրական համակարգեր, բերում սարքավորումներ, որոնք Գայանեն երբեք չէր տեսել։ Անին ժամերով դիտում էր, հարցեր տալիս, ամեն ինչ գրի առնում տետրում։ Ռուբենն ամեն օր այցելում էր շինհրապարակ։ Խոսում էր բանվորների հետ, ստուգում առաջընթացը, միշտ կանգնում էր Անիի հետ խոսելու։ Աստիճանաբար սկզբնական անվստահությունը փոխարինվեց փոխադարձ հարգանքով։ Աղջիկը նրան ցույց էր տալիս տետրի նկարները, բացատրելով ապագա նախագծերը, բարելավումները, որոնք կցանկանար անել։ Մանեն սկսեց ուղեկցել հորը։ Նա Անին հետաքրքրությամբ էին նայում միմյանց, 2 տարբեր աշխարհներ, որոնք փորձում էին իրար հասկանալ։ Մանեն էր, որ կոտրեց սառույցը, բերելով նվեր, գործիքների նոր հավաքածու, դեռ փաթեթավորված։ Եղբայրս սա պետք է ստանար իր 8-ամյակի օրը, ասաց Մանեն։ Բայց նա այդպես էլ չօգտագործեց։ Կարծում եմ, նա կցանկանար, որ դու ունենայիր սա։ Անին դողացող ձեռքերով վերցրեց տուփը։ Դանդաղ բացեց։ Երբ տեսավ նոր, կատարյալ գործիքները, աչքերը լցվեցին արցունքներով։ Ես լավ կհոգ տանեմ դրանց մասին։ Խոստանում եմ։ Այդ օրվանից նրանք դարձան անբաժան։ Մանեն շաբաթ օրերն անցկացնում էր արհեստանոցում, Անիից սովորելով մեխանիկայի հիմունքները։ 7 տարեկան աղջիկը համբերությամբ սովորեցնում էր 17 տարեկան դեռահասին, բացատրելով յուրաքանչյուր մաս, յուրաքանչյուր գործիք։ Բայց ամեն ինչ հարթ չէր։ Վերանորոգման լուրը տարածվեց թաղամասում։ Որոշ հարաններ ուրախացան, տեսնելով, որ Անին հնարավորություն է ստանում։ Մյուսները տրտնջացին, նախանձելով. 50 միլիոն։ Մի երեխայի համար, մեկնաբանում էր տիկին Իրինան, Հարանուհին։ Սա ճիշտ չէ։ Այստեղ ինչ-որ սխալ բան կա։ Բամբասանքներն աճեցին։ Ասում էին, որ Գայանեն վաճառել է իր դստերը։ Որ Ռուբենը թաքնված մտադրություններ ունի։ Որ այս ամենը վատ կավարտվի։ Գայանեն փորձում էր անտեսել, բայց խոսքերը ցավեցնում էին։ Նա Հարանների աչքերում տեսնում էր դատապարտումը, անհանգստության տակ քողարկված նախանձը։ Լարվածությունն աճեց, երբ հայտնվեց Գայանեի եղբայրը, Կարեն Մանուկյանը։
42 տարեկան 3 տարի գործազուրկ նա միշտ նախանձել էր հորը, Անին սովորեցնելու համար։ Երբ իմացավ գումարի մասին, Կարենը հնարավորություն տեսավ։ Այդ գումարը պետք է բաժանվի ընտանիքի հետ, ասաց նա, մի գիշեր ներխուժելով տուն։ Հայրս, նա իմ հայրն էր։ Արհեստանոցը պետք է նա իմը լիներ։ Դու երբեք չես հետաքրքրվել արհեստանոցով, երբ հայրս աշխատում էր, պատասխանեց Գայանեն։ Երբեք չես օգնել, երբեք չես հետաքրքրվել։ Իսկ հիմա բաժին ես ուզում։ Գումարի կեսը։ Դա արդար է։ Ոչ մի կես էլ չկա։ Գումարը ներդրում է արհեստանոցում։ Ժառանգություն չէ։ Կարենը ձեռքով հարվածեց սեղանին։ Դա դեռ կտեսնենք։ Ես իրավունքներ ունեմ։ Եվ կպայքարեմ դրանց համար։ Նա դուրս եկավ, շրխկացնելով դուռը։ Գայանեն մնաց, դողալով զայրույթից ու վախից։ Կարենը միշտ այդպիսին է եղել։ Նախանձ, ծույլ, միշտ փնտրելով ամենահեշտ ճանապարհը։ Եվ երբ չէր ստանում այն, ինչ ուզում էր, մյուսների կյանքը դժոխքի էր վերածում։ Երկուշաբթի օրը Կարենը հայտնվեց շինհրապարակում փաստաբանի հետ։ Նա պնդեց, որ արհեստանոցը ընտանեկան սեփականություն է պահանջեց, որ վերանորոգումը դադարեցվի, մինչ սեփականության հարցը լուծվի։ Բանվորները շփոթված կանգ առան։ Երբ Ռուբենը ժամանեց տեսավ Կարենին, որը բղավում էր բանվորների վրա, դեմքը կարմրեց։ Դուք ո՞վ եք։ Ես այս արհեստանոցի սկզբնական սեփականատիրոջ որդին եմ։ Եվ դուք իրավունք չունեք այստեղ լինելու։ Ես ստորագրված պայմանագիր ունեմ։ Պայմանագիր իմ քրոջ հետ։ Ոչ թե ինձ հետ։ Եվ որպես հանգուցյալի որդի, ես իրավունքներ ունեմ այս սեփականության նկատմամբ։ Ռուբենը նայեց Կարենին ուղեկցող փաստաբանին։ Տղամարդը նիհար էր, էժանագին կոստյումով մի տեսքով, որից պարզ էր, որ նա գիտի, որ խաբում է։ Ռուբենը հանեց հեռախոսը, զանգահարեց իր փաստաբանին։ Լուծիր սա։ Հիմա։ Բայց վնասն արդեն հասցված էր։ Շինարարությունը դադարեց։ Բանվորները հեռացան։ Եվ արհեստանոցի դռան վրա Կարենը մի պաստառ փակցրեց։ Սեփականությունը վիճարկվում է։ Մուտքն արգելված է։ Անին տեսավ պաստառը դպրոցից վերադառնալիս։ Նա կանգնեց մայթին, արցունքները հոսում էին, տետրը սեղմած կրծքին։ Ամեն ինչ փլուզվում էր։ Արհեստանոցը, որը պետք է իրենը լիներ, ապագան, որի մասին սկսել էր երազել, հնարավորությունը լինելու ավելին, քան պարզապես թաղամասի աղքատ աղջիկը։ Ամեն ինչ կորչում էր։ Նա վազեց տուն, մտավ սենյակ, նետվեց մահճակալին, հեկեկալով։ Գայանեն փորձեց մխիթարել նրան, բայց չգիտեր ինչ ասել։ Ինքն էլ էր հուսահատված։ Կարենը կարող էր շատ վնաս հասցնել։ Նա մարդիկ ուներ քաղաքապետարանում, մարդիկ, որոնք կարող էին էլ ավելի բարդացնել իրավիճակը։ Իսկ եթե նա կարողանար ամիսներով դադարեցնել վերանորոգումը։ Իսկ եթե կարողանար արգելափակել Ռուբենի ներդրումը։ Այդ գիշեր Գայանեն փորձեց հանգստացնել դստերը, բայց խոսքերը դատարկ էին հնչում։ Անին լացեց մինչ քնեց, տետրը դեռ սեղմած կրծքին, կարծես վախենում էր, որ ինչ-որ մեկը դա էլ կխլի իրենից։ Ռուբենը, իր շքեղ բնակարանում, նայում էր քաղաքի լույսերին։ Նա բախվել էր դժվար բանակցությունների, հզոր հակառակորդների, ճգնաժամերի, որոնք սպառնում էին ոչնչացնել իր ընկերությունը։ Բայց տարիների ընթացքում առաջին անգամ զգում էր, որ իսկապես կարևոր բան է վտանգված։ Դա գումար չէր։ Դա բիզնես չէր։ Դա մի երեխայի ավելի լավ ապագա ունենալու հնարավորությունն էր։ Իրականում կարևոր բան անելու հնարավորությունը։ Եվ նա թույլ չէր տալու, որ մի ագահ մարդ ոչնչացնի դա։ Թույլ չէր տալու, որ Անին կորցնի այդ հնարավորությունը։ Թույլ չէր տալու, որ մեկ տաղանդավոր երեխա կլանվի հնարավորությունների բացակայության պատճառով։ Նա վերցրեց հեռախոսը, նորից զանգահարեց իր փաստաբանին։ Նրանք խոսեցին գրեթե 2 ժամ։ Դա լուծելու ուղիներ կային։ Օրինական ուղիներ։ Բայց դրանք ժամանակ կպահանջեին։ Իսկ ժամանակը մի բան էր, որը Անին շատ չուներ։ Բայց մինչ Ռուբենը պլանավորում էր իր հաջորդ քայլը, նա չգիտեր, որ Կարենը դաշնակիցներ ունի։ Ազդեցիկ մարդիկ։ Եվ որ արհեստանոցի համար պայքարը ընդամենը սկիզբն էր մի շատ ավելի մեծ ու վտանգավոր բանի։ Կարենը մենակ չէր։ Կային այլ մարդիկ, որոնք շահագրգռված էին այդ նախագիծը կանխելու մեջ։
Մարդիկ, որոնք Անի վերելքի մեջ սպառնալիք էին տեսնում իրենց սեփական շահերին։ Եվ նրանք պատրաստ էին ամեն ինչի, դա կանգնեցնելու համար։ Հաջորդ շաբաթը մղձավանջ էր։ Կարենը ոչ միայն արգելափակեց շինարարությունը, այլ սկսեց զրպարտության արշավ։ Նա թաղամասում լուրեր տարածեց, թե Ռուբենն օգտագործում է Անիին որպես իր ընկերության համար խաբուսիկ գովազդ, որ ամեն ինչ մարքեթինգային հնարք է, որ շուտով աղջկան կմոռանան, իսկ արհեստանոցը կփակվի։ Բամբասանքները հասան լրագրողների ականջին։ Սենսացիոն հաղորդման մի թղթակից հայտնվեց Գայանեի տան դռան մոտ, տեսախցիկներով խոսափողներով, տալով անպարկեշտ հարցեր։ Ճիշտ է, որ դուք ձեր դստերը վաճառել եք հարուստ գործարարի։ Որքան եք ստացել։ Անին շահագործում են։ Գայանեն դուռը փակեց կնոջ երեսին, բայց վնասն արդեն հասցված էր։ Հաղորդումը եթեր հեռարձակվեց այդ գիշեր։ Չարամտորեն խմբագրված, ցույց տալով միայն հարցերը առանց պատասխանների, ստեղծելով տպավորություն, թե Գայանեն թաքցնելու բան ունի։ Հեռախոսը չէր դադարում զանգել։ Հարանները թակում էին դուռը։ Փողոցը լցվեց հետաքրքրասերներով։ Անին դադարեց դպրոց գնալ։ Վախենում էր մեկնաբանություններից, հայացքներից, հարցերից։ Նա օրերն անցկացնում էր սենյակում փակված, նայելով տետրին, նկարելով նախագծեր, որոնք գիտեր, որ երբեք չեն իրականանա։ Երազանքը դել էր ընդամենը 2 շաբաթ։ Հիմա այն ավարտված էր։ Ռուբենը փորձեց արագացնել դատական գործընթացը, բայց Կարենի փաստաբանը կարողացավ հետաձգել դատական նիստերը։ Նա պնդում էր, որ ավելի շատ ժամանակ է պետք փաստաթղթեր հավաքելու համար։ Իրականում նա պարզապես ձգձգում էր, ժամանակ շահելով, որպեսզի Կարենն ավելի շատ վնաս հասցնի։ Մանեն էր, որ բացահայտեց ճշմարտությունը։ Նա դպրոցում էր, երբ լսեց 2 համադասարանցիների խոսակցությունը Անիի իրավիճակի մասին։ Նրանցից մեկը նշեց, որ իր հայրն աշխատում է քաղաքապետարանում, որ Կարենն այնտեղ կապեր ունի, որ նա փորձում է ստանալ արհեստանոցի մշտական արգելափակում, պատճառաբանելով քաղաքաշինական գոտիավորման խնդիրներ։ Մանեն վազեց հորը պատմելու։ Ռուբենը զայրացավ։ Նա ծանոթ էր այդ տեսակի կեղտոտ խաղերին։ Արդեն բախվել էր նման իրավիճակների բիզնեսի աշխարհում։ Բայց այս անգամ այլ էր։ Այս անգամ դա վերաբերում էր մի երեխայի։ Մի անմեղ երեխայի, որն ուղղակի ուզում էր իրեր սարքել։ Նա հանդիպում նշանակեց իր փաստաբանի մասնավոր քննիչի հետ։ Նրան ապացույցներ էին պետք, որ Կարենը գործում է չարամտորեն։ Նրան պետք էր մի բան, որը կարող էր օգտագործել սպառնալիքը չեզոքացնելու համար։ Քննիչը սկսեց աշխատել։ Պարզեց, որ Կարենը շատ մարդկանց գումար է պարտք։ Վաշխառուների, նախկին գործատուների, նույնիսկ իր քրոջը։ Պարզեց նա, որ նա նախկինում խարդախության դեպքեր է ունեցել, փոքր խաբեություններ, որոնք երբեք ոչնչի չեն հանգեցրել, քանի որ զոհերը հրաժարվել են դատի տալուց։ Բայց ամենահետաքրքիր բացահայտումը եղավ 3 օր անց։ Կարենը մենակ չէր գործում։ Ավտոմոբիլային ոլորտի մի գործարար էր ֆինանսավորում ամբողջ գործողությունը։ Ռուբենի ուղիղ մրցակիցը։ Մի մարդ, Սերգեյ Դավթյան անունով, որը տարածաշրջանում ավտոարհեստանոցների ցանցի սեփականատեր էր։ Դավթյանը Ռուբենի նախագիծը սպառնալիք էր համարում։ Հանճարեղ երեխայի կողմից ղեկավարվող արհեստանոցը, ժամանակակից սարքավորումներով հայտնի գործարարի աջակցությամբ, կարող էր հաճախորդներ գողանալ իր ստորաբաժանումներից։ Այսպիսով, նա որոշեց գործել, նախքան նախագիծը կթափ հավաքեր։ Նա գտավ Կարենին քաղաքապետարանում ծանոթների միջոցով, գումար առաջարկեց խնդիրներ ստեղծելու դիմաց, Կարենն առանց երկմտելու համաձայնեց։ Երբ Ռուբենը բացահայտեց դա, զգաց, թե ինչպես է զայրույթը եռում։ Դա պարզապես բիզնես չէր։ Դա դաժանություն էր։ Երեխային որպես զինվոր օգտագործելը արտրային վեճում չափազանց ցածր էր, նույնիսկ շուկայի ամենակեղտոտ չափանիշներով։ Նա արտակարգ հանդիպում հրավիրեց իր իրավաբանական թիմի հետ։ Ներկայացրեց ապացույցները, որոնք քննիչը հավաքել էր։ Բանկային փաստաթղթեր, որոնք ցույց էին տալիս Դավթյանից Կարենին փոխանցումները։ Հեռախոսային խոսակցությունների ձայնագրություններ, որտեղ երկուսը քննարկում էին վերանորոգումը սաբոտաժի ենթարկելու ռազմավարությունները։ Քաղաքապետարանի աշխատակիցների վկայություններ, որոնց ճնշում էին գործադրել օգնելու համար։ Ուզում եմ, որ սա լուծվի այս շաբաթ, ասաց Ռուբենը։ Ինձ չի հետաքրքրում, ինչպես։
Ուզում եմ, որ Կարենը դուրս գա ճանապարհից, ուզում եմ, որ Դավթյանը վճարի իր արածի համար։ Փաստաբանը գլխով արեց։ Կարող ենք հայց ներկայացնել զրպարտության բիզնեսին անօրինական միջամտության համար։ Այս ապացույցներով մենք իրական հնարավորություններ ունենք արագ հաղթելու։ Արա դա։ Եվ ամեն ինչի պատճենն ուղարկիր Դավթյանին։ Ուզում եմ, որ նա իմանա, որ ես գիտեմ, թե նա ինչ է արել։ Մինույն ժամանակ Գայանեն սահմանագծին էր։ Ճնշումը չափազանց մեծ էր։ Հարանները խոսում էին մեջքի հետում։ Հաշիվները շարունակում էին գալ։ Եվ Անին, իր ուժեղ խիզախ աղջիկը, օրեցօր մարում էր, կորցնելով աչքերի փայլը, մի կողմ դնելով տետրը։ Հինգշաբթի օրը Գայանեն նստեց դստեր կողքին մահճակալին։ Անին կուչ էր եկել, գրկել բարձը, աչքերը կարմրել էին լացից։ Մամ, ես ամեն ինչ փչացրի, ասաց նա կոտրված ձայնով։ Եթե ես չսարքեի այդ մեքենան, այս ամենը չէր լինի։ Մենք նորմալ կապրեինք։ Կարեն քեռին մեզ հետ չէր կռվի։ Հարանները վատ չէին խոսի։ Գայանեն վերցրեց դստեր դեմքը ձեռքերի մեջ։ Նայիր ինձ։ Դու ոչինչ չես փչացրել։ Դու շնորհք ունես։ Մի տաղանդ, որը պապիկը տեսել է, ես տեսնում եմ ամեն օր։ Եվ կան մարդիկ, որոնք վախենում են դրանից։ Մարդիկ, որոնք չեն ուզում, որ դու աճես, որոնք չեն ուզում, որ դու հնարավորություն ունենաս։ Բայց գիտես, պապիկդ ինչ էր միշտ ասում։ Թույլ մի տուր, որ որե մեկը մարի քո լույսը, Անի։ Թույլ մի տուր, որ աշխարհը քեզ փոքրացնի։ Բայց ցավում է, մամ։ Շատ է ցավում։ Գիտեմ, սիրելիս։ Գիտեմ։ Բայց մենք չենք հանձնվում։ Մենք երբեք չենք հանձնվել։ Եվ հիմա չենք սկսելու։ Նույն օրը Ռուբենը հայտնվեց Գայանեի տանը։ Նա նորություններ էր բերել։ Փաստաբանը հայց էր ներկայացրել Կարենի Դավթյանի դեմ։ Դատավորն ընդունել էր ապացույցները հաջորդ շաբաթվա համար դատական նիստ նշանակել։ Լավ հնարավորություն կար, որ արգելափակումը կհանվի, շինարարությունը կվերսկսվի։ Բայց ավելին կար։ Ռուբենը որոշում էր կայացրել։ Նա պատրաստվում էր օգտագործել իր ազդեցությունը լրատվամիջոցներում ամբողջական պատմությունը պատմելու համար։ Ոչ թե այն խեղաթյուրված տարբերակը, որը ցուցադրվել էր, այլ ճշմարտությունը։ Մի տաղանդավոր աղջկա պատմությունը, որը սաբոտաժի էր ենթարկվում ագահության նախանձի պատճառով։ Չեմ ուզում, որ Անին ավելի շատ բացահայտվի, քան արդեն եղել է, ասաց Գայանեն, վախեցած։ Չի լինի։ Մենք այլ կերպ կանենք։ Մենք ցույց կտանք նրա աշխատանքը։ Մենք ցույց կտանք, թե նա ինչի է ընդունակ։ Թույլ կտանք, որ տաղանդն ինքը խոսի։ Եվ նրանք այդպես էլ արեցին։ Ռուբենը հրավիրեց լուրջ, ոչ սենսացիոն լրագրողների։ Ցույց տվեց արհեստանոցը, պլանները, Անիի նկարները։ Բացատրեց նախագիծը, ներդրումը, նպատակները։ Եվ հետո խնդրեց Անին ցուցադրել իր գիտելիքները։ Աղջիկը լարված էր։ Ձեռքերը դողում էին, երբ վերցրեց առաջին գործիքը։ Բայց հենց որ սկսեց աշխատել, ինչ-որ բան փոխվեց։ Նա կենտրոնացավ։ Տեսախցիկների առջ քանդեց մոտոցիկլետի շարժիչը, բացատրեց յուրաքանչյուր մաս, հայտնաբերեց մի խնդիր, որը ոչ ոք չէր նկատել, 15 րոպեում սարքեց այն։ Լրագրողները տպավորված էին։ Հարցերի տոնը փոխվեց։ Մեղադրականից հիացական։ Ինչպես ես այս ամենը սովորել։ Ինչ ես ուզում անել ապագայում։ Ո՞րն է քո երազանքը։ Անին անկեղծորեն պատասխանեց։ Խոսեց պապիկի, արհեստանոցի, նկարներով լի տետրի մասին։ Խոսեց այլ երեխաներին սովորեցնելու ցանկության, ցույց տալու, որ տաղանդը սոցիալական դաս չունի։ Եվ խոսեց վախի մասին, կորցնելու ամեն ինչ, նախքան նույնիսկ սկսելը։ Հոդվածը հրապարակվեց 2 օր անց։ Այս անգամ այլ էր։ Նրանք ցույց տվեցին ճշմարտությունը։ Մի հանճարեղ երեխայի պատմությունը, որը բախվում է մեծահասակների նախանձին ու ագահությանը, որոնք պետք է ավելի լավ իմանային։ Արձագանքն անմիջական էր։ Հարյուրավոր մեկնաբանություններ, ի պաշտպանություն Անիի։ Մարդիկ օգնություն էին առաջարկում։ Ամբողջ երկրի ավտոփականագործները քաջալերական հաղորդագրություններ էին ուղարկում։ Նույնիսկ որոշ հանրային դեմքեր արտահայտվեցին, քննադատելով Կարենին Դավթյանին, արդարություն պահանջելով աղջկա համար։ Դավթյանը խուճապի մատնվեց։
Նրա ընկերությունը սկսեց քննադատություններ ստանալ սոցիալական ցանցերում։ Հաճախորդները չեղարկում էին պայմանագրերը։ Աշխատակիցները հրաժարական էին տալիս։ Մեկ շաբաթից էլ քիչ ժամանակում նրա հեղինակությունը ոչնչացվեց։ Նա փորձեց պաշտպանվել, պնդելով, որ ամեն ինչ սուտ է, որ երբեք ոչինչ չի արել Անիի դեմ։ Բայց ապացույցները հակառակն էին ասում։ Եվ որքան շատ էր նա հերքում, այնքան վատ էր դառնում։ Կարենը, տեսնելով, որ կորցրել է աջակցությունը, փորձեց նահանջել։ Գայանեին հաղորդագրություն ուղարկեց, ասելով, որ պատրաստ է բանակցել, որ գուցե չափն անցել է, որ կարող են համաձայնության գալ։ Բայց արդեն ուշ էր։ Գործընթացը ընթացքի մեջ էր։ Եվ Ռուբենը հետաքրքրված չէր բանակցել մեկի հետ, ով փորձել էր ոչնչացնել 7 տարեկան երեխայի երազանքը։ Դատական նիստը տեղի ունեցավ հուլիսի մի ցուրտ առավոտ։ Դատավորը վերլուծեց ապացույցները, լսեց փաստարկները, կայացրեց իր որոշումը։ Արգելափակումը հանվեց։ Կարենը տուգանվեց դատական համակարգի չարաշահման համար։ Իսկ Դավթյանը պարտավորվեց վճարել ծանր փոխհատուցում զրպարտության անօրինական միջամտության համար։ Երբ Գայանեն ստացավ լուրը, նա լաց եղավ։ Ոչ թե տխրությունից, այլ թեթացումից։ Վերջապես, շաբաթներ տաց մղձավանջից հետո, արդարությունը հաղթանակեց։ Անին, իմանալով որոշման մասին, վերցրեց տետրը, որը մի կողմ էր դրել, նորից սկսեց նկարել։ Իր նախագծերը, իր գաղափարները, իր երազանքները։ Ամեն ինչ վերադարձավ։ Աչքերի լույսը վերադարձավ։ Եվ երկար ժամանակ անց առաջին անգամ նա ժպտաց։ Բայց ճակատամարտը դեռ չէր ավարտվել։ Առջում դեռ խոչընդոտներ կային։ Եվ դրանցից ամենամեծը նոր էր սկսում բացահայտվել։ Շինարարությունը վերսկսվեց երկուշաբթի օրը։ Բանվորները ոգորված վերադարձան։ Արհեստանոցը սկսեց ձավորվել։ Նոր պատեր, տեղադրվող սարքավորումներ, տարածքը վերածվում էր այն ուսումնական կենտրոնի, որը Ռուբենը խոստացել էր։ Անին ամեն օր կեսօրից հետո այնտեղ էր, դիտելով յուրաքանչյուր մանրուք։ Նա վերադարձել էր դպրոց, բայց հիմա համադասարանցիներն այլ կերպ էին վերաբերվում նրան։ Ոմանք հիացմունքով, մյուսները նախանձով։ Բայց նա սովորեց անտեսել։ 3 շաբաթ անց, նոր խնդիր։ Ներկրված սարքավորումը վնասված ժամանեց։ Սա երրորդ խնդիրն էր 2 շաբաթվա ընթացքում։ Սկզբում պակաս մասերով գործիքներ։ Հետո ցածր որակի նյութեր։ Հիմա $200,000 անպետք սարքավորում։ Սա զուգադիպություն չէ, ասաց քննիչը։ Ինչ-որ մեկը սաբոտաժի է ենթարկում առաքումները։ Ռուբենն ուժեղացրեց անվտանգությունը։ Պահակներ վարձեց։ Տեսախցիկներ տեղադրեց։ Բայց խնդիրները շարունակվեցին։ Փոքր բաներ։ Արտահոսք։ Սխալ էլեկտրական լարեր։ Անհետացող փաստաթղթեր։ Գայանեն նույնպես տարօրինակ բաներ նկատեց։ Նրա մեքենան վանդալիզմի ենթարկվեց։ Էլեկտրաէներգիայի հաշիվը 3 անգամ ավելի թանկ եկավ։ Եվ նա սկսեց անանուն զանգեր ստանալ գիշերվա կեսին։ Փորձում են մեզ վախեցնել, ասաց նա Ռուբենին։ Ուզում են, որ մենք հանձնվենք։ Եվ դուք կհանձնվեք։ Գայանեն նայեց Անիին։ Աղջիկը վճռականորեն գլուխը թափ տվեց։ Չենք հանձնվի։ Բայց պետք է իմանամ, որ դուք մեզ հետ եք։ Ռուբենը հակվեց։ Ես չեմ նահանջի։ Հետաքննությունը շարունակվեց։ Քննիչը հետեց առաքումներին մինչ քաղաքի ծայրամասում գտնվող մի պահեստ։ Պարզեց, որ ինչ-որ մեկը վճարում է աշխատակիցներին, լավ մասերը վատերով փոխարինելու, առաքումները հետաձգելու համար։ Բայց գումարի հետքը տանում էր դեպի օֆշորային հաշիվ, որն անհնար էր հետել։ Մանեն էր, որ գաղափար տվեց։ Հայրիկ, իսկ եթե մենք այլ կերպ անենք։ Փոխանակ փորձելու պարզել, թե ով է դա անում, մենք փոխենք խաղը։ Մենք այնքան արագացնենք, որ նրանք չկարողանան հետել։ Ինչպե՞ս։ Շինարարությունը նախատեսված է ավարտել 6 ամսում, ճիշտ է։ Իսկ եթե մենք ավարտենք 2 ամսում, մենք ավելի շատ բանվորներ կբերենք, կաշխատենք հերթափոխով, ամեն ինչ միաժամանակ կանենք։ Նրանք ժամանակ չեն ունենա ամեն ինչ սաբոտաժի ենթարկելու։ Դա ռիսկային էր։ Ավելի թանկ, բայց տրամաբանական էր։
Ռուբենը կրկնապատկեց թիմը։ Աշխատանքները սկսվեցին օր ու գիշեր։ Աղմուկը նյարդայնացնում էր որոշ հարանների, բայց մեծամասնությունն աջակցում էր։ Նրանք տեսնում էին, որ ինչ-որ յուրահատուկ բան է կառուցվում։ Անին օգնում էր, ինչով կարող էր։ Նա գիտեր այդ արհեստանոցի յուրաքանչյուր անկյունը, հողի յուրաքանչյուր առանձնահատկությունը։ Բանվորներին ցույց էր տալիս, թե որտեղ կա ներթափանցում, որտեղ հատակն ավելի թույլ է, որտեղ հին էլեկտրականությունը դեռ աշխատում է։ Տղամարդիկ նրան հարգանքով էին լսում։ Նրանցից մեկը, Հովհաննեսը, մոտեցավ Ռուբենին։ Տնօրեն, այս աղջիկը յուրահատուկ է։ Երբեք նման բան չեմ տեսել։ Նա խնդիրը նշում է, նախքան մենք կտեսնենք։ Ռուբենը ժպտաց։ Դրա համար ենք այս ամենն անում։ Անիի պապիկը, որը ֆիզիոթերապիայի շնորհիվ մի փոքր լավացել էր, ուզեց տեսնել շինարարությունը։ Գայանեն նրան տարավ հաշմանդամի սայլակով։ Ծերունին նայեց կառուցվողին, արցունքները հոսեցին նրա դեմքով։ Նա փորձեց խոսել, բայց բառերը խառնված էին դուրս գալիս, դժվար էր հասկանալ։ Անին ծնկի իջավ նրա կողքին։ Գիտեմ, պապ։ Դու հպարտ ես։ Ես էլ։ Եվ երբ պատրաստ լինի, կտեսնես։ Ամեն ինչ կլինի այնպես, ինչպես դու էիր երազում։ Ծերունին ուժգին սեղմեց նրա ձեռքը։ Եվ այդ պահին Ռուբենը տեսավ 3 սերունդ, միմյանց կապված սիրով նպատակով։ Տեսավ անցյալը, ներկան, ապագան, որոնք հանդիպում էին այդ անավարտ շինհրապարակում։ 2 ամիս անց, հակառակ բոլոր սպասումների, շինարարությունն ավարտվեց։ Արհեստանոցը պատրաստ էր։ Ժամանակակից սարքավորումները տեղադրված էին։ Ուսումնական տարածքը կազմակերպված էր։ Վարչական գրասենյակ։ Եվ կենտրոնում, հատուկ պատի վրա, շրջանակի մեջ դրված Անիի տետրը։ Բացումը նշանակվեց շաբաթ օրը։ Հրավերներն ուղարկվեցին։ Լրագրողները հաստատեցին իրենց ներկայությունը։ Տեղական իշխանությունները նույնպես։ Ամեն ինչ կատարյալ էր։ Կամ գրեթե։ Նախօրեին Գայանեն նամակ ստացավ։ Առանց ուղարկողի։ Միակ նախադասությունը. Դուք չգիտեք, թե ում հետ եք գործ ունենում։ Դեռ ժամանակ կա նահանջելու։ Նա ցույց տվեց Ռուբենին։ Նա կարդաց այն պատառ արեց։ Մենք չենք նահանջի։ Բացումը տեղի ունեցավ կապույտ երկնքի տակ։ Հարյուրավոր մարդիկ էին եկել։ Հարաններ, աջակիցներ, հետաքրքրասերներ։ Անին լարված էր, հագել էր նոր հագուստ, որը մանեն էր գնել։ Մեխանիկի կոմբինեզոն, հատուկ կարված, գրպանին ասեղնագործված իր անունով։ Ռուբենը հուզիչ ելույթ ունեցավ։ Խոսեց երկրորդ հնարավորությունների, անսպասելի տաղանդներին հավատալու, այն մասին, թե ինչպես մի երեխա փոխեց իր կյանքը։ Գայանեն խոսեց հոր, նրա թողած ժառանգության, այն մասին, թե որքան երջանիկ է տեսնելով նրա երազանքի իրականացումը։ Եվ հետո եկավ Անիի հերթը։ Նա քայլեց դեպի խոսափողը, չափազանց փոքր, առանց աթոռակի օգնության հասնելու համար։ Նայեց ամբոխին։ Այնքան շատ մարդիկ։ Այնքան շատ աչքեր, ուղված իրեն։ Պապիկս միշտ ասում էր, որ մեքենաները չեն ստում։ Նրանք ճշմարտությունն են ասում։ Եթե ճիշտ լսես, նրանք քեզ կասեն, թե ինչն է սխալ։ Եվ ես սովորեցի լսել։ Սովորեցի, որ կարևոր չէ, թե որտեղից ես գալիս, կարևոր չէ, թե ով ես դու։ Կարևորն այն է, թե ինչ ես անում նրանով, ինչ ունես։ Եվ ես սա ունեմ։ Նա բարձրացրեց ձեռքերը, ցույց տալով կոշտացած ափերը։ Ես ունեմ ձեռքեր, որոնք գիտեն աշխատել։ Եվ հիմա ես ունեմ աշխատելու տեղ։ Եվ ես կօգտագործեմ սա, օգնելու այլ մարդկանց։ Սովորեցնելու։ Ցույց տալու, որ բոլորն արժանի են հնարավորության։ Ամբոխը ծափահարեց։ Որոշ մարդիկ լացում էին։ Ռուբենը նայեց Մանեին, որի աչքերում նույնպես արցունքներ կային։ Արհեստանոցը բացեց իր դռները։ Մարդիկ ներս մտան, հիացած սարքավորումներով, կազմակերպվածությամբ։ Անին ցուցադրություններ արեց, ցույց տվեց, թե ինչպես են աշխատում գործիքները, բացատրեց ապագա նախագծերը։ Թաղամասի հին ավտոփականագործները եկան ստուգելու տպավորված հեռացան։ Մայրերը բերեցին իրենց դուստրերին, մատնացույց անելով Անիին, ասելով՝ դու էլ կարող ես։ Բայց տոնակատարության մեջտեղում մի մարդ մոտեցավ Ռուբենին։
Ցածրահասակ, գեր, կեղծ ժպիտով հաշվարկող աչքերով։ Պարոն Ավետիսյան, ինչ գեղեցիկ նախագիծ։ Իսկապես հիանալի է։ Շնորհակալություն։ Իսկ դուք ո՞վ եք։ Արթուր Գալստյան։ Ես այս տարածաշրջանի ավագանու անդամ եմ։ Եվ նա որոշ սեփականությունների սեփականատեր այստեղ։ Ռուբենին դուր չեկավ տոնը։ Այդ ներկայացման մեջ ինչ-որ կեղծ բան կար։ Ինչ-որ սպառնալից բան։ Հաճելի է ծանոթանալ։ Ինչով կարող եմ օգնել։ Իրականում, ես եկել եմ օգնություն առաջարկելու։ Տեսեք, այս տարածաշրջանը որոշ փոփոխությունների է ենթարկվում գոտիավորման հարցում։ Քաղաքաշինական զարգացման ծրագրեր կան։ Եվ այս արհեստանոցը որքան էլ գեղեցիկ լինի, կարող է մոտ ապագայում որոշ իրավական խնդիրների բախվել։ Եթե, իհարկե, մենք համաձայնության չգանք։ Ռուբենն անմիջապես հասկացավ։ Շանտաժ։ Նա լավ գիտեր այդ խաղը։ Նախկինում տեսել էր նման բաներ բիզնեսի աշխարհում։ Բայց երբեք չէր պատկերացնի, որ ինչ-որ մեկը կհամարձակվի դա անել այստեղ, հիմա, բացման օրը, հարյուրավոր մարդկանց առջ։ Ինչ տեսակի համաձայնություն։ Գործընկերություն։ Ես ճանաչում եմ ճիշտ մարդկանց։ Կարող եմ հեշտացնել թույլտվությունները, լիցենզիաները, խուսափել ապագա խնդիրներից։ Փոխարենը, ես կմտնեմ որպես ներդրող գործընկեր։ Ոչ շատ մեծ բան։ Ասենք, նախագծի 30%-ը։ Իսկ եթե հրաժարվեմ։ Արթուրի ժպիտն ավելի սառը դարձավ։ Այդ դեպքում, վախենամ, դուք շատ դժվարությունների կբախվեք։ Ստուգումներ, դատական գործեր, հարանների բողոքներ։ Գիտեք, թե ինչպես է։ Բյուրոկրատիան կարող է շատ բարդ լինել, երբ դու ճիշտ ընկերներ չունես։ Ռուբենը մի քայլ առաջ արեց, ներխուժելով Արթուրի անձնական տարածք։ Պարոն Գալստյան, ես չգիտեմ, թե դուք ում տեղն եք ինձ դրել։ Բայց ես շանտաժի չեմ ենթարկվում։ Երբեք չեմ ենթարկվել, հիմա չեմ սկսելու։ Վերցրեք ձեր առաջարկը, հեռացեք այստեղից։ Եվ եթե փորձեք որևէ բան անել այս արհեստանոցի, Անիի կամ նրա ընտանիքի դեմ, կզղջաք։ Ես ունեմ երկրի լավագույն փաստաբաններին։ Արթուրի դեմքը խստացավ։ Ժպիտը լիովին անհետացավ։ Զգույշ եղեք ձեր խոսքերում, պարոն Ավետիսյան։ Այս քաղաքում ես շատ իշխանություն ունեմ։ Շատ ընկերներ, կարևոր տեղերում։ Իսկ դուք այստեղ նոր եկեք։ Դուք քայլում եք մի տարածքում, որը չեք ճանաչում։ Իսկ ես շատ գումար ունեմ։ Եվ շատ փորձ, ձեզ նման մարդկանց հետ գործ ունենալու։ Այնպես որ, տեսնենք, թե ով ավելի շուտ կհոգնի։ Բայց զգուշացնում եմ, ես հեշտ չեմ հոգնում։ Հատկապես, երբ պաշտպանում եմ մի բան, որը կարևոր է։ Արթուրը մի քայլ հետ գնաց, իր գեր ձեռքերով ուղղելով բաճկոնը։ Շատ լավ։ Դուք ձեր հնարավորությունն ունեցաք դա հեշտ ճանապարհով անելու։ Հիմա ստիպված կլինեք դա անել դժվար ճանապարհով։ Եվ ես երաշխավորում եմ, կզղջաք այս ամբարտավանության համար։ Նա շրջվեց հեռացավ, առանց ներողություն խնդրելու ճանապարհ բացելով մարդկանց միջով։ Ռուբենը կանգնած մնաց, ձեռքերը բռունցք արած, ծնոտը սեղմած։ Գայանեն հեռվից տեսել էր խոսակցությունը մոտեցավ։ Ինչ էր դա։ Խնդիր։ Մեծ խնդիր։ Ով էր։ Արթուր Գալստյան։ Ավագանու անդամ։ Այն մարդը, որը կանգնած է բոլոր խնդիրների հետում։ Գայանեն ձեռքը տարավ բերանին։ Ինչ է նա ուզում։ Գումար։ Իշխանություն։ Վերահսկողություն։ Բայց չի ստանա։ Իսկ եթե նա իսկապես իշխանություն ունի։ Ռուբենը նայեց Անիին, որը երեխաներին գործիքներ էր ցույց տալիս, դեմքը լուսավորված։ Նայեց պապիկին սայլակի մեջ, որը հպարտությամբ դիտում էր թոռնուհուն։ Այդ դեպքում մենք կպայքարենք։ Մինչ հաղթենք։ Որովհետև սա պարզապես արհեստանոց չէ։ Սա նրա ապագան է։ Բայց նույնիսկ այս խոսքերն ասելիս Ռուբենը գիտեր, որ ճակատամարտը նոր է սկսվում։ Արթուր Գալստյանը Կարենի կամ Դավթյանի նման չէր։ Նա իրական իշխանություն ուներ։ Իրական կապեր։ Եվ նա հենց նոր հասկացրեց, որ պատրաստ է դրանք օգտագործել։ Բացումից հետո առաջին շաբաթը հանգիստ անցավ։ Արհեստանոցը կատարյալ աշխատում էր։
Հաճախորդները սկսեցին գալ մեքենաներ բերելով տեղսպասարկման։ Անին սպասարկում էր հանգստյան օրերին միշտ ուղեկցությամբ փորձառու ավտոփականագործների, որոնց Ռուբենը վարձել էր։ Նա ապշեցուցիչ ճշգրտությամբ ախտորոշում էր խնդիրները։ Հաճախորդները տպավորված էին հեռանում։ Բայց երկրորդ շաբաթվա երկուշաբթի օրը խնդիրները սկսվեցին։ Քաղաքապետարանը տեսուչներ ուղարկեց արհեստանոցը ստուգելու։ Նրանք պնդում էին, որ անանուն բողոքներ են ստացել խախտումների մասին։ 3 ժամ անցկացրին չափելով, լուսանկարելով, գրառումներ անելով։ Վերջում 5 ծանուցում տվեցին շինարարական նորմերի ենթադրյալ խախտումների համար։ Ռուբենը փաստաբանի հետ կարդաց ծանուցումները։ Սա անհեթեթություն է։ Շինարարությունը հաստատված է։ Մենք բոլոր թույլտվություններն ունենք։ Սրանք տեխնիկական պնդումներ են։ Ասում են, որ մուտքի թեքահարթակը անկանոն թեքություն ունի, որ բացակայում է արտակարգ իրավիճակների ազդանշանը, որ օդափոխության համակարգը նորմերից դուրս է։ Իսկ այդպես է։ Ոչ։ Ամեն ինչ արվել է տեխնիկական պահանջներին համապատասխան։ Բայց նրանք կպահանջեն լրացուցիչ ստուգումներ, տեխնիկական եզրակացություններ, լրացուցիչ փաստաթղթեր։ Նրանք ամիսներով կձգձգեն, եթե մենք թույլ տանք։ Արթուր Գալստյան։ Անշուշտ։ Նա ընկերներ ունի քաղաքապետարանում։ Օգտագործում է պետական մեքենան ճնշում գործադրելու համար։ Ռուբենը բռունցքները սեղմեց։ Այդ տեսակի իշխանության չարաշահումը նրան զայրացնում էր։ Բայց նա պետք է հանգստություն պահպաներ։ Զայրույթով արձագանքելը միայն ավելի շատ զենք կտար Արթուրին։ Ինչ ենք անում։ Վարձում ենք քաղաքի լավագույն ինժեներներին։ Անկախ եզրակացություններ ենք անում, ապացուցելով, որ ամեն ինչ կարգին է։ Եվ դատի ենք տալիս քաղաքապետարանին իշխանության չարաշահման համար։ Նրանք այդպես էլ արեցին։ Բայց մինչ եզրակացությունները պատրաստվում էին, արհեստանոցը ստիպված էր դադարեցնել հաճախորդների սպասարկումը։ Ծանուցումը պահանջում էր գործունեության անհապաղ դադարեցում, մինչ ենթադրյալ խախտումների կարգավորումը։ Անին հուսահատված էր։ Նա նոր էր սկսել։ Գրանցված հաճախորդներ ուներ։ Պլանավորված նախագծեր։ Եվ հիմա ամեն ինչ նորից կանգնած էր։ Նա փակվեց սենյակում, հրաժարվելով դուրս գալ, ուտել, որը մեկի հետ խոսել։ Գայանեն հուսահատված էր։ Նա այնքան երջանիկ էր։ Այնքան ոգորված։ Եվ հիմա նորից փակվել է իր մեջ։ Չգիտեմ, ինչ անել։ Մանեն էր, որ գաղափար տվեց։ Նա թակեց Անի սենյակի դուռը ներս մտավ, առանց պատասխանի սպասելու։ Աղջիկը պառկած էր մահճակալին, նայելով առաստաղին։ Անի, ինձ քո օգնությունն է պետք։ Աղջիկը չպատասխանեց։ Իմ մեքենայի մասին է։ Տարօրինակ ձայն է հանում։ Ոչ ոք չի կարողանում պարզել, թե ինչն է։ Եվ ես մտածեցի, դու կարող ես մի հայացք գցել։ Անին գլուխը շրջեց։ Արհեստանոցը փակ է։ Գիտեմ։ Բայց քեզ արհեստանոց պետք չէ խնդիրն ախտորոշելու համար, այնպես չէ։ Քեզ ուղղակի պետք է լսել։ Եվ դու դրանում լավագույնն ես։ Անին մի պահ լուռ մնաց։ Հետո նստեց մահճակալին։ Որտեղ է մեքենան։ Փողոցում։ Նրանք երկուսով իջան։ Մանեի մեքենան, մի նոր սեդան, կայանված էր տան դիմաց։ Անին բացեց կապոտը, խնդրեց Մանեին միացնել շարժիչը։ Աղմուկը սկսվեց։ Մի մետաղական, անկանոն ճռինչ, որը գալիս էր փոխանցման համակարգի ինչ-որ տեղից։ Անին փակեց աչքերը։ Լսեց։ Ձեռքը դրեց շարժիչի տարբեր մասերին, զգալով թրթռումները։ 3 րոպե անց նա գլխով արեց։ Փոխանցման տուփի առանցքակալն է։ Սկսում է մաշվել։ Հրատապ չէ, բայց 2 ամսից պետք կլինի փոխել։ Մանեն ապշած էր։ Ինչպես գիտես։ Ձայնը։ Թրթռումը։ Տարբեր է, երբ առանցքակալն է։ Օրինաչափություն ունի։ Անին նայեց Մանեին։ Ինչու արեցիր սա։ Ձայնն իրական է, բայց դու անհանգիստ չէիր թվում։ Մանեն ժպտաց։ Որովհետև ես պետք է քեզ մի բան ցույց տայի։ Նրանք կարող են փակել արհեստանոցը։ Կարող են 1000 խոչընդոտ դնել ճանապարհին։
բայց չեն կարող խլել այն, ինչ դու ունես այստեղ։ Նա դիպավ Անիի գլխին։ Եվ այստեղ դիպավ նրա կրծքին։ Քո տաղանդը պատերի կարիք չունի։ Թանկարժեք սարքավորումների կարիք չունի։ Այն քո մեջ է։ Միշտ կլինի։ Անին զգաց, որ արցունքները գալիս են։ Մանեն գրկեց նրան։ Եվ օրեր անց առաջին անգամ աղջիկը զգաց, որ գուցե ամեն ինչ լավ կլինի։ Բայց խնդիրները շարունակվեցին։ Հաջորդ շաբաթ արհեստանոցի էլեկտրաէներգիայի հաշիվը 10 անգամ ավելի թանկ եկավ։ Երբ Գայանեն հարցրեց, ասացին, որ հաշվիչի մեջ սխալ են գտել, հետադարձ կարգով են գանձում։ Հաշիվը գրեթե $20,000 էր։ Ռուբենը վճարեց, բայց անկախ աուդիտ խնդրեց։ Պարզեցին, որ հաշվիչը կեղծվել է։ Ինչ-որ մեկը խառնվել էր, որպեսզի թվա, թե արհեստանոցը շատ ավելի շատ էներգիա է սպառում, քան իրականում։ Սա հանցագործություն է, ասաց փաստաբանը։ Կարող ենք դատի տալ։ Արա դա։ Բայց զգույշ եղիր։ Չեմ ուզում, որ Անին իմանա այն ամենի մասին, ինչ կատարվում է։ Նա արդեն շատ է տառապել։ Սակայն անհնար էր ամեն ինչ թաքցնել։ Հարանները սկսեցին այցելուներ ունենալ։ Մարդիկ, որոնք ներկայանում էին որպես քաղաքապետարանի աշխատակիցներ, հարցեր էին տալիս աղմուկի, շարժի, արհեստանոցի մասին։ Որոշ հարաններ, ազդվելով հարցերից, սկսեցին բողոքել։ Ասում էին, որ փողոցում մեքենաների շարժն ավելացել է։ Որ աղմուկն անհանգստացնում է։ Տիկին Իրինան, հարանուհին, որը միշտ բացասական բան ուներ ասելու, ամենավատն էր։ Նա ստորագրահավաք կազմակերպեց, պահանջելով արհեստանոցի վերջնական փակումը։ Հավաքեց 30 ստորագրություն, որոնց մեծամասնությունը նույնիսկ փողոցում չէր ապրում։ Երբ Գայանեն իմացավ, գնաց տիկին Իրինայի հետ խոսելու։ Ինչու եք դա անում։ Արհեստանոցը ոչ ոքի չի խանգարում։ Շաբաթներով փակ է։ Խանգարում է։ Այս տեսակի բաներն այստեղ չպետք է լինեն։ Սա բնակելի թաղամաս է։ Արհեստանոցի տեղ չէ, առավելս երեխայի կողմից ղեկավարվող։ Դուք նախանձում եք, այդպես է։ Նախանձում եք, որովհետև ինդուստրը մի հնարավորություն է ստանում, որը ձեր ընտանիքից ոչ ոք երբեք չի ունեցել։ Տիկին Իրինան կարմրեց։ Նախանձ։ Մի խարխուլ թաղի աղջկա, որն իրեն խելացի է կարծում։ Ձեր դուստրը պարզապես մի մեծամիտ երեխա է։ Իսկ դուք անպատասխանատու մայր եք, որը դստերը վաճառում է հարուստներին։ Գայանեն բարձրացրեց ձեռքը, պատրաստ ապտակելու կնոջը։ Բայց Անին հայտնվեց, բռնելով մորթից։ Ոչ, մամ։ Նա դրան արժանի չէ։ Գայանեն իջեցրեց ձեռքը, դողալով։ Տիկին Իրինան մտավ տուն։ Մայր ու աղջիկ լուռ վերադարձան։ Բայց Անին իր մեջ ինչ-որ այրող բան էր զգում։ Դա տխրություն չէր։ Դա վճռականություն էր։ Տեխնիկական եզրակացությունները պատրաստ եղան 2 շաբաթ անց։ Դրանք ապացուցում էին, որ արհեստանոցը լիովին համապատասխանում է նորմերին։ Ոչ մի խախտում չկար։ Փաստաբանը վարչական բողոք դատական հայց ներկայացրեց քաղաքապետարանի դեմ։ Դատավորը վերլուծեց գործը, միջանկյալ որոշում կայացրեց, կասեցնելով ծանուցումները։ Արհեստանոցը կարող էր անմիջապես վերաբացվել։ Դա հաղթանակ էր։ Բայց թանկ նստեց։ Ռուբենը գրեթե $100,000 ծախսեց փաստաբանների, ինժեներների եզրակացությունների վրա։ Կարևոր չէ, ասաց նա Գայանեին։ Կարևորն այն է, որ դուք պաշտպանված եք։ Բայց Գայանեն գիտեր, որ դա դեռ հեռու է ավարտից։ Արթուր Գալստյանը հեշտ հանձնվողներից չէր։ Եվ նա ճիշտ էր։ Արհեստանոցը վերաբացվեց։ Հաճախորդները վերադարձան։ Անին վերսկսեց աշխատանքը։ Բայց 3 օր անց, գիշերվա ընթացքում, ինչ-որ մեկը ներխուժեց արհեստանոց։ Ոչինչ չտարան։ Պարզապես ոչնչացրին։ Կոտրեցին սարքավորումները։ Պատռեցին փաստաթղթերը։ Պատերին սպառնալից հաղորդագրություններ նկարեցին։ Հեռացեք, քանի կարող եք, ձեզ զգուշացրել են։ Երբ Գայանեն առավոտյան տեսավ, փլուզվեց։ Նստեց ավերված արհեստանոցի հատակին, լաց եղավ։ Այն ամենը, ինչի համար պայքարել էին, բոլոր զոհողությունները, այնտեղ էին կտոր-կտոր եղած։ Անին րոպեներ անց ժամանեց։ Տեսավ մորը լացելիս։
Տեսավ ավերածությունները։ Եվ նրա մեջ ինչ-որ բան կոտրվեց։ Ոչ թե տխրությունից, զայրույթից, մաքուր, այրող զայրույթից։ Նա վերցրեց ավելը, սկսեց մաքրել։ Վերցրեց կոտրված սարքավորումները, առանձնացրեց դրանք։ Վերցրեց պատրված փաստաթղթերը, փորձեց միացնել կտորները։ Անի, կանգ առ, ասաց Գայանեն։ Անիմաստ է։ Իմաստ ունի, պատասխանեց աղջիկը հաստատակամ ձայնով։ Նրանք ուզում են, որ մենք հանձնվենք։ Ուզում են, որ մենք մեզ փոքր զգանք։ Բայց ես փոքր չեմ։ Եվ ես չեմ հանձնվելու։ Ռուբենը ժամանեց կես ժամ անց։ Երբ տեսավ տեսարանը, դեմքը սպիտակեց զայրույթից։ Նա զանգահարեց քննիչին, փաստաբանին, անվտանգության ընկերությանը։ Տեսախցիկներ էր ուզում։ 24-ժամյա հսկողություն էր ուզում։ Լիակատար պաշտպանություն էր ուզում։ Բայց ամենակարևորը, նա արդարություն էր ուզում։ Սա բոլոր սահմաններն անցավ, ասաց նա Գայանեին։ Ես այլս գեղեցիկ չեմ խաղալու։ Ես կհետապնդեմ Արթուր Գալստյանին այն ամենով, ինչ ունեմ։ Եվ նա թանկ կվճարի դրա համար։ Քննիչն արագ աշխատեց։ Վերլուծեց մոտակա փողոցների անվտանգության տեսախցիկները։ Կարողացավ նույնականացնել մի մեքենա, որը մեծ արագությամբ անցնում էր արհեստանոցի մոտից, ներխուժումից քիչ առաջ։ Հետեց համարանիշին։ Մեքենան պատկանում էր քաղաքապետարանի աշխատակցի։ Մի մարդու, որն ուղղակիորեն աշխատում էր Արթուր Գալստյանի համար։ Այս տեղեկություններով Ռուբենն ուղիղ գնաց ոստիկանություն։ Դիմում գրանցեց։ Ներկայացրեց ապացույցները։ Հետաքննություն պահանջեց։ Բայց նա գիտեր, որ դա ժամանակ կպահանջի։ Իսկ ժամանակը մի բան էր, որը Անին շատ չուներ։ Նա հիմա ամուր էր, վճռական, բայց մինչ երբ կկարողանար դիմանալ։ Մինչ երբ կլիներ ուժեղ։ Այդ գիշեր Անին նստեց մահճակալին, տետրը ծնկներին։ Նայեց հին նկարներին, այն նախագծերին, որոնք արել էր պապիկի հետ։ Եվ որոշում կայացրեց։ Նա չէր սպասելու, որ մեծահասակները լուծեն ամեն ինչ։ Նա ինչ-որ բան էր անելու։ Մի բան, որը բոլորին ցույց կտար, թե ով է ինքն իրականում։ Նա սկսեց նկարել։ Նոր նախագիծ։ Ինչ-որ յուրահատուկ բան։ Ինչ-որ բան, որը կփոխեր ամեն ինչ։ Նախագիծը, որ Անին սկսեց նկարել, հավակնոտ էր։ Նա ուզում էր ստեղծել ուսումնական շարժիչ։ Քանդվող շարժիչ, յուրաքանչյուր մասը համարակալված բացատրված, որը կարող էր օգտագործվել երեխաներին մեխանիկա սովորեցնելու համար։ Ինչ-որ պարզ, անվտանգ, բայց որը ցույց կտար ավտոմոբիլային աշխատանքի հիմնական սկզբունքները։ Նա 2 շաբաթ աշխատեց նախագծի վրա։ Նկարում էր դասերի ընթացքում, գիշերները, երբ ազատ ժամանակ ուներ։ Մանեն օգնում էր նրան հետազոտություններով, տեղեկություններ փնտրելով մանկական կրթության, անվտանգության, համապատասխան նյութերի մասին։ Երբ նախագիծը պատրաստ եղավ, Անին ցույց տվեց Ռուբենին։ Նա տպավորված էր։ Նկարը տեխնիկական էր, ճշգրիտ, մանրամասն։ Ցույց էր տալիս յուրաքանչյուր բաղադրիչ, յուրաքանչյուր գործառույթ, թե ինչպես է ամեն ինչ միանում։ Եվ կային նշումներ, թե ինչպես դա օգտագործել դպրոցներում, համայնքային արհեստանոցներում, կրթական ծրագրերում։ Սա հանճարեղ է, ասաց Ռուբենը։ Մտածել ես արտոնագրելու մասին։ Անին թարթեց աչքերը։ Ինչ է արտոնագրելը։ Դա գաղափարը որպես քոնը գրանցելն է։ Պաշտպանելը։ Որպեսի ոչ ոք չգողանա։ Չօգտագործի առանց քո թույլտվության։ Եվ դա հնարավոր է անել։ Հնարավոր է։ Եվ պետք է։ Այս նախագիծը շատ արժեքավոր է։ Ռուբենն իր իրավաբանական թիմին հանձնարարեց աշխատել արտոնագրի դիմումի վրա։ Մինույն ժամանակ նա բանակցություններ սկսեց արտադրողների հետ։ Ուզում էր Անիի նկարը իրականություն դարձնել։ Ուզում էր արտադրել ուսումնական շարժիչը, բաժանել հանրակրթական դպրոցներին։ Բայց երբ Արթուր Գալստյանն իմացավ նախագծի մասին, քաղաքապետարանում ունեցած իր կապերի միջոցով, նա մեկ հնարավորություն տեսավ խնդիրներ ստեղծելու համար։ Նա կապ հաստատեց կրթական ոլորտի գործարարների, իր ընկերների հետ, համոզեց նրանց, որ այդ նախագիծը սպառնալիք է։ Որ երեխան չի կարող նման կարևոր բանի արտոնագիր ունենալ։ Որ կան իրավական, էթիկական հարցեր, որոնք պետք է քննարկվեն։
Գործարարները, ազդվելով Արթուրից, սոցիալական ցանցերում արշավ սկսեցին։ Կասկածի տակ էին դնում նախագծի իսկությունը։ Ասում էին, որ 7 տարեկան երեխան չէր կարող նման բարդ բան ստեղծել, որ Ռուբենն օգտագործում է Անիին որպես քողարկում, որ ամեն ինչ խարդախություն է։ Մեղադրանքները ուժ ստացան։ Լրագրողները սկսեցին հարցեր տալ։ Հեռուստահաղորդումները քննարկում էին թեման։ Կային մարդիկ, որոնք պաշտպանում էին Անիին, բայց նա շատ թերահավատներ կային։ Հնարավոր չէ, որ նա դա մենակ արած լինի, ասում էր մի փորձագետ գիշերային հաղորդման ժամանակ։ Դա տեխնիկապես չափազանց բարդ է երեխայի համար։ Գայանեն զայրացավ, տեսնելով դա։ Նրանք չեն ճանաչում իմ դստերը։ Չգիտեն, թե նա ինչի է ընդունակ։ Ուրեմն եկեք ցույց տանք, ասաց Ռուբենը։ Եկեք հանրային ցուցադրություն անենք։ Անին կներկայացնի նախագիծը ուղիղ եթերում, կպատասխանի տեխնիկական հարցերին, ցույց կտա, որ գիտելիքներն իրական են։ Ցուցադրությունը նշանակվեց շաբաթ օրը, տեղի համալսարանի դահլիճում։ Ռուբենը հրավիրեց ինժեներների, դասախոսների, լրագրողների։ Ուզում էր, որ մասնագետները ներկա լինեն, հաստատելու Անիի գիտելիքների օրինականությունը։ Նշանակված օրը դահլիճը լեփ-լեցուն էր։ Ավելի քան 300 մարդ։ Անին լարված էր, հագել էր իր անունով ասեղնագործված կոմբինեզոնը, տետրը թիտակ։ Ռուբենը նրա կողքին էր, Գայանեն Մանեն, առաջին շարքում։ Անին բարձրացավ բեմ։ Մի շարժիչ հավաքված էր սեղանի վրա, գործիքների էկրանին պրոյեկտված նրա նկարների հետ միասին։ Նա նայեց հանդիսատեսին։ Այնքան շատ դեմքեր։ Այնքան շատ թերահավատ աչքեր։ Նա խորը շունչ քաշեց սկսեց։ Բացատրեց ուսումնական շարժիչի գաղափարը։ Խոսեց յուրաքանչյուր մասի, անվտանգության, դիմացկունության, ուսուցման հեշտության մասին, թե ինչպես էր մտածել։ Խոսելու ընթացքում նա քանդում էր շարժիչը, ցույց տալով յուրաքանչյուր բաղադրիչ, բացատրելով դրա գործառույթը։ Հանդիսատեսի մեջ գտնվող ինժեներները տեխնիկական հարցեր էին տալիս։ Հարցեր պտտող մոմենտի, արդյունավետության, նյութերի մասին։ Անին ամեն ինչին վստահորեն պատասխանում էր։ Ոչ թե անգիր արած։ Նա հասկանում էր։ Խորապես։ Համալսարանի մեխանիկայի պրոֆեսոր, 58-ամյա Հենրիկ Սահակյանը ձեռք բարձրացրեց։ Ինչպես եք հաշվարկել այս մոդելի համար սեղմման օպտիմալ հարաբերակցությունը։ Անին վերցրեց տետրը։ Ցույց տվեց հաշվարկները, բոլորը ձեռքով արված։ Ես այս բանածն եմ օգտագործել։ Պապիկս ինձ սովորեցրել է, երբ 6 տարեկան էի։ Նա ասում էր, որ դա ամեն ինչի հիմքն է։ Պրոֆեսոր Սահակյանը զննեց հաշվարկները։ Դրանք ճիշտ էին։ Նա գլխով արեց, տպավորված։ Ուշագրավ է։ Բացարձակապես ուշագրավ։ Ցուցադրությունը տեց 2 ժամ։ Վերջում ծափահարություններ եղան։ Երկար, անկեղծ ծափահարություններ։ Թերահավատները դարձել էին երկրպագուներ։ Քննադատները՝ պաշտպաններ։ Մի լրագրող մոտեցավ հետո։ Անի, ինչ կասեիր այն մարդկանց, ովքեր դեռ կասկածում են քեզ։ Անին մի պահ մտածեց, որ կասկածելը նորմալ է։ Մեքենաներն էլ են դա անում։ Նրանք փորձարկում են, ստուգում, հաստատում, նախքան աշխատելը։ Բայց երբ տեսնում ես, որ աշխատում է, պետք է հավատաս։ Եվ ես աշխատում եմ։ Իմ տաղանդն աշխատում է։ Ցուցադրության տեսանյութը վիրուսային դարձավ։ Միլիոնավոր դիտումներ։ Մեկնաբանություններ տասնյակ լեզուներով։ Այլ երկրների համալսարաններ կապ հաստատեցին, ցանկանալով ծանոթանալ նախագծին։ Ընկերություններն առաջարկեցին գործընկերություն։ Դպրոցները ցանկանում էին ընդունել ուսումնական շարժիչը։ Արթուր Գալստյանը տեսավ, թե ինչպես է իր ռազմավարությունը փլուզվում։ Որքան շատ էր փորձում տապալել Անիին, այնքան ավելի էր նա աճում։ Եվ հիմա, երբ նախագիծը միջազգային ճանաչում էր ստանում, նա նրա հասանելիությունից դուրս էր։ Բայց նա վերջին խաղաքարտն ուներ։ Եվ դա ամենակեղտոտն էր։ Նա փաստաբան բարձեց Գայանեի Անիի նկատմամբ խնամակալությունը վիճարկող հայց ներկայացնելու համար։ Նա պնդում էր, որ մայրը շահագործում է դստերը, ստիպում է նրան աշխատել, ենթարկում է տարիքին ոչ հարիր իրավիճակների։ Պահանջում էր, որ խնամակալությունը փոխանցվի պետությանը, մինչ իրավիճակը պարզվի։
Երբ Գայանեն ստացավ ծանուցումը, նրա աշխարհը փլուզվեց։ Խլել իր դստերը։ Անին մանկատոն տանել։ Այն բանի համար, որ նա քրտնաջան աշխատում էր նրա համար ավելի լավ ապագա ապահովելու։ Նրանք չեն կարող դա անել, ասաց նա Ռուբենին, ձեռքերը դողալով։ Նրանք չեն կարող իմ դստերը ինձնից խլել։ Ռուբենը փաստաբանի հետ կարդաց ծանուցումը։ Սա անհեթեթ պնդում է։ Հաջողության չի հասնի, բայց անհանգստություն կպատճառի։ Կլինեն դատական նիստեր, գնահատումներ, սոցիալական աշխատողների այցելություններ տուն։ Իսկ եթե նրան ինձնից խլեն, նույնիսկ ժամանակավորապես, ես թույլ չեմ տա, որ դա տեղի ունենա։ Բայց Ռուբենը գիտեր, որ սա ամենադժվար պայքարն է, որովհետև դա վերաբերում էր երեխաների պաշտպանության համակարգին։ Եվ այդ համակարգը, որքան էլ բարի մտադրություններ ունենար, երբեմն ավելի շատ վնաս էր պատճառում, քան պաշտպանում։ Առաջին դատական նիստը նշանակվեց 2 շաբաթ անց։ Գայանեն ստիպված էր մասնագիտացված փաստաբան վարձել։ Ռուբենը հոգաց ծախսերը, բայց դա չէր նվազեցնում Գայանեի տագնապը։ Դստերը կորցնելու հնարավորությունը, նույնիսկ ժամանակավորապես, նրան սարսափեցնում էր։ Անին նկատեց, որ ինչ-որ բան այն չէ։ Մայրը լարված էր, նյարդային, լացում էր մենակ սենյակում։ Երբ հարցրեց, թե ինչ է պատահել, Գայանեն փորձեց թաքցնել։ Բայց Անին պնդեց. Մամ, ես գիտեմ, երբ դու ստում ես։ Սովորել եմ նշաններ կարդալ։ Ասա ճշմարտությունը։ Գայանեն չկարողացավ թաքցնել։ Պատմեց հայցի, բաժանման հնարավորության մասին։ Անին երկար լուռ մնաց։ Հետո գրկեց մորը։ Չեն կարողանա։ Մենք միասին ենք։ Միշտ եղել ենք։ Եվ միշտ կլինենք։ Բայց ներսում Անին վախենում էր։ Իրական, խորը վախ։ Մորից խլվելու, անծանոթ վայրում, անծանոթ մարդկանց հետ դրվելու գաղափարը նրան սարսափեցնում էր։ Այդ գիշեր նա չկարողացավ քնել։ Արթուն մնաց, նայելով առաստաղին, մտածելով այն ամենի մասին, ինչ տեղի էր ունեցել։ Որքան տառապանք, որքան խոչընդոտ։ Եվ հիմա սա։ Ամենավատը։ Մանեն հաջորդ օրն այցելեց նրան։ Գտավ Անին նստած սենյակի հատակին, տետրը բաց ծնկներին, բայց ոչինչ չնկարելիս։ Պարզապես նայում էր դատարկ էջերին։ Անի, ես հոգնել եմ, Մանե։ Հոգնել եմ պայքարելուց, տառապելուց։ Ամեն անգամ, երբ ամեն ինչ լավանում է, ինչ-որ մեկը հայտնվում է, ամեն ինչ ոչնչացնելու։ Եվ հիմա ուզում են ինձ մորիցս խլել։ Ինչո՞վ։ Ես ինչ եմ այդքան սխալ արել։ Մանեն նստեց նրա կողքին։ Դու ոչ մի սխալ բան չես արել։ Դու անհավանական ես։ Յուրահատուկ։ Եվ կան մարդիկ, որոնք չեն կարողանում տեսնել, թե ինչպես են յուրահատուկ մարդիկ փայլում։ Որովհետև դա նրանց ստիպում է իրենց փոքր զգալ։ Բայց դա արդար չէ։ Ոչ։ Արդար չէ։ Բայց կյանքն արդար չէ։ Դու դա արդեն գիտես։ Դու կորցրել ես պապիկիդ, տեսել ես, թե ինչպես է մայրդ 3 աշխատանք անում, ստիպված ես եղել շատ արագ մեծանալ։ Բայց գիտես, էլ ինչ կա։ Դու ուժեղ ես։ Ավելի ուժեղ, քան ցանկացած մեկը, ում ես ճանաչում եմ։ Եվ դու սա էլ կհաղթահարես։ Անին նայեց Մանեին։ Իսկ եթե չկարողանամ։ Իսկ եթե նրանք ինձ մորիցս խլեն։ Այդ դեպքում մենք կպայքարենք, մինչ քեզ հետ բերենք։ Հայրս գումար ունի, փաստաբաններ ունի, իշխանություն ունի։ Եվ նա թույլ չի տա, որ դա տեղի ունենա։ Ես թույլ չեմ տա։ Նրանք երկուսով լուռ նստեցին։ Եվ այդ պահին Անին մի կարևոր բան հասկացավ։ Նա մենակ չէր։ Ուներ իր մորը, ուներ Ռուբենին, ուներ Մանեին։ Ուներ մարդիկ, որոնք հավատում էին իրեն, որոնք պայքարում էին իր համար։ Եվ գուցե, միայն գուցե, դա բավարար էր, հաղթելուց մեկ ճակատամարտում։ Ամենակարևոր ճակատամարտում։ Սիրելիի հետ մնալու իրավունքի համար ճակատամարտում։ Դատական նիստը տեղի ունեցավ օգոստոսի մի մռայլ օր։ Դատարանը սառն էր, սպիտակ անանձնական պատերը հիվանդանոցի տպավորություն էին ստեղծում։ Գայանեն նստած էր փաստաբանի կողքին, ձեռքերը քրտնած, սիրտը բաբախում էր։
Ռուբենն ու Մանեն նստած էին հետի աթոռներին, լուռ աջակցելով։ Անին ներկա չէր։ Օրենքով 10 տարեկանից փոքր երեխաները պարտավոր չէին ներկա գտնվել նման դատական նիստերին։ Բայց նա խնդրել էր գնալ։ Ուզում էր այնտեղ լինել։ Ուզում էր նայել նրանց աչքերին, ովքեր փորձում էին իրեն մորից բաժանել։ Բայց Գայանեն թույլ չէր տվել։ Չէր ուզում դստերը ենթարկել այդ թշնամական միջավայրին։ Արթուր Գալստյանի փաստաբանը, 45-ամյա Ավետիք Լոնյանը, մտավ սենյակ փաստաթղթերով լի պայուսակով։ Նա բոլորին ողջունեց պրոֆեսիոնալ ժպիտով, որը չէր հասնում աչքերին։ Նա հայտնի էր իր անողոքությամբ։ Օգտագործում էր ցանկացած փաստարկ, ցանկացած բացթողում իր գործերը հաղթելու համար։ Դատավորը, 52-ամյա Պատրիսիա Ավագյանը, ներս մտավ, բոլորը ոտքի կանգնեցին։ Նա հայտնի էր իր արդարությամբ, բայց նա խստությամբ։ Չէր հանդուրժում կեղտոտ խաղերը, բայց նա բաց չէր թողնում իրական անփութությունները, երբ խոսքը վերաբերում էր երեխաների պաշտպանությանը։ Փաստաբան Ավետիքը սկսեց իր փաստարկները։ Նա մռայլ պատկեր նկարեց։ Խոսեց մի երեխայի մասին, որը ենթարկվում է ճնշման իրավիճակների։ Մի մոր մասին, որը թույլ է տալիս, որ իր դուստրն աշխատի 4 տարեկանից։ Մի հարուստ գործարարի մասին, որն օգտագործում է աղքատ աղջկան որպես իր բիզնեսի գովազդ։ Նա ցույց տվեց արհեստանոցի, սարքավորումների, վիրուսային տեսանյութերի լուսանկարները։ Փաստարկեց, որ դա երեխայի համար հարմար միջավայր չէ։ Հարգելի դատավոր, մենք գործ ունենք մանկական շահագործման ակնհայտ դեպքի հետ, որը քողարկված է հնարավորության տակ։ Անի Մանուկյանը 7 տարեկան երեխա է, որը պետք է խաղա, սովորի, երեխա լինի։ Բայց փոխարենը նրան ստիպում են աշխատել, հանրային ելույթներ ունենալ, կրել պատասխանատվություններ, որոնք հարմար չեն նրա տարիքին։ Գայանեն բռունցքները սեղմեց։ Յուրաքանչյուր բառ դանակի հարված էր։ Նա չէր շահագործում իր դստերը։ Նա պաշտպանում էր։ Հնարավորություններ էր տալիս։ Ինչպես էին համարձակվում ամեն ինչ այսպես խեղաթյուրել։ Գայանեի փաստաբանը, 48-ամյա Ֆելիքս Կարապետյանը, հակադարձեց։ Նա ներկայացրեց դպրոցական հաշվետվություններ, որոնք ցույց էին տալիս, որ Անին գերազանց գնահատականներ ունի։ Հոգեբանական եզրակացություններ, որոնք ցույց էին տալիս, որ նա հավասարակշռված է, երջանիկ, առողջ։ Ուսուցիչների վկայություններ, որոնք խոսում էին այն մասին, թե որքան ակտիվ, շփվող, նորմալ է նա բոլոր առումներով, բացառությամբ իր բացառիկ տաղանդի։ Այստեղ հարցը շահագործումը չէ։ Կոչումն է։ Անին ոչ ոք չի ստիպում որևէ բան անել։ Նա սիրում է այն, ինչ անում է։ Դա նրա գիրքն է։ Եվ երեխային զրկել իր կրքից, հատկապես, երբ նա դրա համար տաղանդ ունի, կլիներ իրական վնասը։ Դատավորը լսեց երկու կողմերին էլ։ Հարցեր տվեց։ Վերլուծեց փաստաթղթերը։ Եվ հետո հայտարարեց, որ ավելի շատ ժամանակ է պետք որոշում կայացնելու համար։ Հրամայեց սոցիալական աշխատողի այցելություն Գայանեի տուն։ Հրամայեց Անի լիարժեք հոգեբանական գնահատում։ Եվ իրավիճակը թողեց այնպես, ինչպես կար, մինչ բոլոր տեղեկությունները կունենար։ Դա մասնակի հաղթանակ էր։ Անին չէին խլի։ Գոնե դեռ ոչ։ Բայց սպառնալիքը շարունակվում էր։ Եվ դա գրեթե ավելի վատ էր, քան վերջնական որոշումը։ Անորոշությունը։ Սպասումը։ Մշտական վախը։ Սոցիալական աշխատողը, 35-ամյա Մարինա Սիմոնյանը, հաջորդ շաբաթ այցելեց տուն։ Նա 3 ժամ անցկացրեց, խոսելով Գայանեի, Անիի հետ, դիտելով միջավայրը, հարցեր տալով։ Նա բարի էր, բայց պրոֆեսիոնալ։ Ամեն ինչ գրի էր առնում։ Նա հարցրեց Անիին իր առօրյայի մասին։ Թե ինչպես է իրեն զգում։ Արդյոք որևէ մեկը ստիպում է նրան անել մի բան, որը չի ուզում։ Ոչ ոք ինձ ոչինչ չի ստիպում, պատասխանեց Անին։ Ես իրեր եմ սարքում, որովհետև սիրում եմ։ Որովհետև դա այն է, ինչ ես գիտեմ անել։ Մայրս միշտ թույլ է տվել, որ ես ընտրեմ։ Իսկ դու չէիր ուզենա այլ բաներ անել։ Խաղալ։ Ընկերներ ունենալ։ Ես ընկերներ ունեմ։ Եվ ես խաղում եմ։ Բայց ինձ համար իրեր սարքելը խաղալու նման է։ Դա զվարճալի է։ Դա այն է, ինչն ինձ երջանիկ է դարձնում։ Մարինան դիտում էր աղջկան։ Այդ հայացքում ինչ-որ անկեղծ բան կար։
Նա տրավմայի ենթարկված երեխա չէր։ Ստիպված երեխա չէր։ Նպատակասլաց երեխա էր։ Եվ դա հազվադեպ էր տեսնվում։ Մարինայի զեկույցը դրական էր։ Նա եզրակացրեց, որ Անին առողջ միջավայրում է, որ նա ամուր կապ ունի մոր հետ, որ նրա տաղանդը զարգացվում է պատշաճ կերպով, առանց ավելորդ ճնշման։ Նա խորհուրդ տվեց, որ խնամակալությունը մնա Գայանեի մոտ։ Բայց հոգեբանական գնահատումը դեռ սպասվում էր։ Եվ փաստաբան Ավետիքն այլ ծրագրեր ուներ։ Նա վարձեց մասնավոր հոգեբան 50-ամյա բժիշկ Մարիո Ֆերնանդեսին, որը հայտնի էր նրանով, որ տալիս էր բարենպաստ եզրակացություններ նրան, ով ավելի շատ էր վճարում։ Բժիշկ Մարիոն պետք է գնահատեր Անիին, անշուշտ կգտներ տրավմայի, ճնշման, հոգեբանական վնասի նշաններ։ Նույնիսկ եթե դրանք գոյություն չունենային։ Ռուբենը դա բացահայտեց քննիչի միջոցով։ Նրանք գնում են եզրակացությունը։ Կստիպեն, որ թվա, թե Անին վնասվում է։ Կարող ենք դա կանխել։ Կարող ենք կասկածի տակ դնել հոգեբանի անաչառությունը։ Խնդրել, որ այլ մասնագետ կատարի գնահատումը։ Բայց դա ժամանակ կպահանջի։ Եվ մինչ այդ, վնասը կարող է արդեն հասցված լինել։ Ուրեմն մենք արագ ենք գործում։ Վարձում ենք լավագույն մանկական հոգեբանին, որին կարող ենք գտնել։ Անկախ գնահատում ենք անում։ Եվ ներկայացնում ենք դա, նախքան նրանք կներկայացնեն կեղծ եզրակացությունը։ Նրանք այդպես էլ արեցին։ 42-ամյա բժիշկ Բեատրիս Քոչարյանը, երկրի ամենահարգված մանկական հոգեբաններից մեկը, համաձայնեց գնահատել Անիին։ Նա 2 օր անցկացրեց աղջկա հետ։ Զրուցեցին, խաղացին, թեստեր, վարժություններ արեցին։ Բժիշկ Բեատրիսը դիտում էր, թե ինչպես է Անին շփվում մոր, Մանեի, Ռուբենի հետ։ Ինչպես է նա հաղթահարում հիասթափությունները, մարտահրավերները, ճնշումը։ Նրա եզրակացությունը պարզ էր։ Անին բացառիկ հավասարակշռված երեխա էր, հաշվի առնելով հանգամանքները։ Նա առողջ կապ ուներ մոր հետ։ Ցուցաբերում էր անկեղծ կիրք մեխանիկայի նկատմամբ։ Տրավմայի կամ շահագործման նշաններ չկային։ Կար, այո, մի աղջիկ, արտասովոր տաղանդով, որին առաջնորդում էր նվիրված մայրը։ Բժիշկ Բեատրիսի եզրակացությունը ներկայացվեց բժիշկ Մարիոյի եզրակացությունից առաջ։ Երբ փաստաբան Ավետիքը փորձեց ներկայացնել իր եզրակացությունը, դատավորը հարցրեց հոգեբանի անաչառության մասին։ Պարզվեց, որ բժիշկ Մարիոն կասկածելի եզրակացությունների պատմություն ունի։ Դատավորը անտեսեց փաստաթուղթը։ Դա ծանր հարված էր Արթուր Գալստյանի համար։ Նրա մարտավարությունները մեկ առ մեկ բացահայտվում էին։ Եվ նա հուսահատվում էր։ Վերջնական դատական նիստում 3 շաբաթ անց դատավորը կայացրեց իր որոշումը։ Վերլուծելով բոլոր փաստաթղթերը, եզրակացությունները, զեկույցները, վկայությունները, ես եզրակացնում եմ, որ հիմք չկա կասկածի տակ դնելու Գայանե Մանուկյանի խնամակալությունը իր դստեր Անիի նկատմամբ։ Երեխան գտնվում է առողջ միջավայրում, լավ խնամված է, նրա հուզական կրթական կարիքները բավարարված են։ Այն փաստը, որ նա բացառիկ տաղանդ ունի, շահագործում չի հանդիսանում, այլ նրա կարողությունների բնական զարգացում։ Հայցը մերժում եմ։ Գործը փակված է։ Գայանեն արցունքների մեջ խորտակվեց։ Ռուբենը գրկեց Մանեին։ Փաստաբանը շաբաթներ անց առաջին անգամ ժպտաց։ Նրանք հաղթել էին։ Վերջապես, այսքան տառապանքից հետո, նրանք հաղթել էին։ Փաստաբան Ավետիքը դուրս եկավ սենյակից, առանց խոսք ասելու։ Արթուր Գալստյանը, որը հեռվից դիտում էր, բռունցքով հարվածեց պատին։ Նա պարտվել էր։ Պարտվել էր նվաստացուցիչ կերպով։ Եվ հիմա, երբ իր բոլոր մարտավարությունները բացահայտված էին, նա խոցելի էր։ Ռուբենը ժամանակ չկորցրեց։ Նա հավաքեց անօրինական միջամտության բոլոր ապացույցները։ Արհեստանոցը փակելու փորձերը։ Սաբոտաժը։ Սպառնալիքները։ Խնամակալության համար անհիմն հայցը։ Եվ դատի տվեց Արթուր Գալստյանին հետապնդման, զրպարտության իշխանության չարաշահման համար։ Գործը գրավեց լրատվամիջոցների ուշադրությունը։ Հետաքննող լրագրողները սկսեցին փորփրել Արթուրի անցյալը։ Բացահայտեցին նմանատիպ այլ դեպքեր։ Այլ մարդկանց, որոնց նա հետապնդել էր։ Այլ կյանքեր, որոնք նա փորձել էր ոչնչացնել։ Հանրային ճնշումը հսկայական էր։ Արթուրը փորձեց պաշտպանվել, բայց յուրաքանչյուր հայտարարություն միայն վատթարացնում էր իրավիճակը։
Նրա դաշնակիցները սկսեցին հեռանալ։ Նրան աջակցող գործարարները կտրեցին կապերը։ Նրա ընկեր քաղաքական գործիչները հերքեցին նրա գործողությունների մասին տեղյակ լինելը։ Շաբաթների ընթացքում Արթուր Գալստյանը հզոր գործչից վերածվեց անցանկալի անձի։ Նրա հեղինակությունը ոչնչացվեց։ Նրա բիզնեսները տուժեցին։ Եվ նա բազմաթիվ դատական գործերի էր բախվում։ Անին հեռվից հետում էր ամեն ինչին։ Նա ուրախություն չզգաց Արթուրի անկումից։ Վրեժխնդրություն չզգաց։ Միայն թեթացում։ Թեթացում, որ վերջապես, ինքն ու իր մայրն ապահով էին։ Դատական որոշման գիշերը Անին նստեց տետրի հետ։ Նայեց նկարներին։ Նախագծերին։ Այն ամենին, ինչ ստեղծել էր այդ բուռն ամիսներին։ Այնտեղ այնքան շատ բան կար։ Այնքան շատ տառապանք, վերածված նպատակի։ Եվ հետո նաս մեկ բան նկարեց։ Վերջին նախագիծը։ Ինչ-որ յուրահատուկ բան։ Դա շարժիչ չէր։ Գործիք չէր։ Դա ծրագիր էր։ Ծրագիր ստեղծելու անվճար ուսուցման ծրագիր ցածր եկամուտ ունեցող երեխաների համար, որոնք հետաքրքրված են մեխանիկայով։ Մի վայր, որտեղ նրանք կարող էին սովորել, աճել, զարգացնել իրենց տաղանդները։ Նա նկարում էր ապագան։ Ոչ միայն իրենը, այլ բոլոր իր նման երեխաների։ Տաղանդով, երազանքներով, բայց առանց հնարավորությունների երեխաների։ Եվ նա վճռական էր այդ ապագան իրականություն դարձնելու։ Դատական որոշումից 6 ամիս անց կյանքը լիովին փոխվել էր։ Արհեստանոցն այլևս պարզապես արհեստանոց չէր։ Այն ազգային ճանաչում ունեցող ուսումնական կենտրոն էր։ 15 երեխա սովորում էր այնտեղ հանգստյան օրերին, բոլորը ցածր եկամուտ ունեցող համայնքներից։ Անին, այժմ 8 տարեկան, ամենաերիտասարդ ուսուցիչն էր։ Բայց նա ամենահամբերատարը։ Նա սովորեցնում էր նույն խնամքով, որով պապիկն էր իրեն սովորեցրել։ Սիրով, նվիրումով, համոզմունքով, որ այնտեղի յուրաքանչյուր երեխա աշխարհին առաջարկելու յուրահատուկ բան ունի։ Ուսումնական շարժիչը արտադրվել բաժանվել էր Երանի 50 հանրակրթական դպրոցների։ Նախագիծը ստացավ կրթական նորարարության ազգային մրցանակ։ Համալսարաններն ուսումնասիրում էին մոդելը։ Այլ մարզեր ցանկանում էին կրկնօրինակել։ Տեխնոլոգիական ընկերություններն առաջարկում էին ֆինանսական աջակցություն։ Այն, ինչ սկսվել էր որպես նկար հին տետրում, դարձել էր ազգային շարժում։ Ռուբենը փոխվել էր։ Այն ամբարտավան մարդը, որը կանգնել էր փողոցի մեջտեղում փչացած մեքենայով, այլևս գոյություն չուներ։ Նա սովորել էր տեսնել արժեքը գումարից այն կողմ։ Սովորել էր, որ որոշ բաներ, ամենակարևորները, չեն կարող գնվել։ Միայն նվաճվել։ Համբերությամբ, նվիրումով, սիրով։ Նրա ընկերությունը սոցիալական ծրագրեր էր իրականացրել, ոգեշնչված Անիի նախագծով։ Եվ տարիների ընթացքում առաջին անգամ նա զգում էր, որ իր աշխատանքն իրական նպատակ ունի։ Մանեն որոշել էր սովորել մեխանիկական ինժեներիա։ Ոգեշնչված Անիից, նա ուզում էր աշխատել տեխնիկական կրթության ոլորտում։ Ուզում էր ստեղծել ծրագրեր, որոնք կբացահայտեին տաղանդները խոցելի համայնքներում։ Նրանք երկուսը, ինքն ու Անին, դարձել էին ավելին, քան ընկերներ։ Նրանք ընտրությամբ քույրեր էին։ Սրտի քույրեր։ Գայանեն վերջապես կարողացել էր թողնել 3 աշխատանքներից մեկը։ Արհեստանոցից եկող գումարը, որն այժմ պաշտոնապես ձակերպված էր Գայանեի, որպես գործընկեր կառավարչի մասնակցությամբ, բավարար էր ընտանիքին արժանապատիվ կերպով պահելու համար։ Նա ժամանակ ուներ։ Ժամանակ դստեր հետ լինելու։ Ժամանակ հորը խնամելու։ Ժամանակ իր համար։ Ժամանակ շունչ քաշելու։ Եվ հանգիստ գիշերներին նա նայում էր այն ամենին, ինչ նվաճել էին, լացում էր։ Ոչ թե տխրությունից, թեթացումից, երախտագիտությունից, մաքուր երջանկությունից։ Անիի պապիկը զգալիորեն լավացել էր։ Ինտենսիվ ֆիզիոթերապիան, որի ծախսերը Ռուբենն էր հոգացել, արդյունք էր տվել։ Նա դեռ օգտագործում էր հաշմանդամի սայլակ, բայց կարողանում էր ավելի լավ խոսել, շարժել ձեռքերը։ Եվ ամեն շաբաթ օր անցկացնում էր արհեստանոցում, դիտելով թորնուհուն սովորեցնելիս հպարտությունը դեմքին։ Արթուր Գալստյանը կորցրել էր ամեն ինչ։
Նրա գործողությունների հետաքննությունը բացահայտել էր տասնամյակների կոռուպցիա, շորթում, իշխանության չարաշահում։ Նա բազմաթիվ դատական գործերի էր պատասխանում։ Նրա կայսրությունը փլուզվել էր։ Եվ նա ոչ ոքի չուներ մեղադրելու, բացի իրենից։ Կարենը, Անիի քեռին, փորձել էր մոտենալ, երբ ամեն ինչ լավացել էր։ Բայց Գայանեն չէր ուզեցել լսել։ Որոշ կամուրջներ, երբ այրվում են, չպետք է վերականգնվեն։ Նա իր ընտրությունն արել էր։ Հիմա պետք է ապրեր հետանքներով։ Փետրվարի մի արոտ առավոտ Անին արհեստանոցում դաս էր պատրաստում, երբ մի խումբ մարդիկ ներս մտան։ Նրանք կրթության նախարարության ներկայացուցիչներն էին։ Եկել էին անձամբ ծանոթանալու նախագծին։ Ուզում էին առաջարկել ազգային ընդլայնում։ Անի, այն աշխատանքը, որ դու անում ես այստեղ, հեղափոխական է, ասաց համակարգողը։ 50-ամյա տիկին Սիլվա Մենդեսը։ Մենք առաջարկում ենք ստեղծել այսպիսի կենտրոններ երկրի բոլոր մարզկենտրոններում։ Եվ ուզում ենք, որ դու լինես նախագծի դեսպանը։ Որ այցելես դպրոցներ, վերապատրաստես ուսուցիչներին, ոգեշնչես այլ երեխաների։ Անին նայեց մորը, Ռուբենին, Մանեին։ Նրանք այնտեղ էին, աջակցում էին, ինչպես միշտ։ Նա նայեց պապիկին, որը գլխով արեց, աչքերը փայլում էին։ Ես ընդունում եմ։ Բայց մի պայմանով։ Որ նախագծի անունը լինի Պապիկ Անտոնի արհեստանոց։ Ի պատիվ իմ պապիկի։ Որովհետև նա է սկսել ամեն ինչ։ Նա է ինձ սովորեցրել, որ մեքենաները խոսում են։ Եվ որ մենք ուղղակի պետք է սովորենք լսել։ Տիկին Սիլվան ժպտաց։ Կատարյալ է։ Պապիկ Անտոնի արհեստանոց նախագիծը մեկնարկեց 3 ամիս անց։ Ուսումնական կենտրոններ բացվեցին 12 մարզկենտրոններում։ Հազարավոր երեխաներ օգուտ քաղեցին։ Եվ Անին ճանապարհորդեց երկրով մեկ, պատմելով իր պատմությունը, ոգեշնչելով, սովորեցնելով։ Միշտ հին տետրը թիտակ։ Միշտ կոշտացած ձեռքերով։ Միշտ նպատակով լի սրտով։ Մեկնարկի միջոցառումներից մեկում, Գյումրիում, 6 տարեկան մի աղջիկ մոտեցավ Անիին։ Նրա աչքերը փայլում էին հիացմունքից, ձեռքին նմանատիպ տետր ուներ։ Ես էլ եմ մեքենաներ նկարում, ասաց աղջիկը ամաչկոտ։ Բայց ոչ ոք ինձ չի հավատում։ Անին ծնկի իջավ, նրա հասակին հավասարվելու համար։ Ցույց տուր ինձ։ Աղջիկը բացեց տետրը։ Նկարները պարզ էին, մանկական, բայց ինչ-որ յուրահատուկ բան ունեին։ Այնտեղ հասկացողություն կար։ Զարգացող տաղանդ կար։ Շատ գեղեցիկ են, ասաց Անին։ Եվ գիտես, ինչ կասեմ քեզ։ Կարևոր չէ, մարդիկ հավատում են, թե ոչ։ Կարևորն այն է, որ դու ես հավատում։ Եվ եթե դու հավատում ես, դու շարունակում ես նկարել։ Շարունակում ես սովորել։ Շարունակում ես փորձել։ Որովհետև մի օր, երբ ամենակիչն ես սպասում, ինչ-որ մեկը կհայտնվի, կտեսնի այն, ինչ դու ես տեսնում։ Եվ կտա քեզ այն հնարավորությունը, որի կարիքն ունես։ Աղջիկը գրկեց Անիին։ Եվ այդ գրկախառնության մեջ Անին հասկացավ, թե ինչու է անցել այն ամենի միջով, ինչի միջով անցել է։ Դա միայն իր մասին չէր։ Երբեք չի եղել։ Դա ճանապարհներ բացելու մասին էր։ Դա այն դուռը լինելու մասին էր, որով այլ երեխաներ կարող էին անցնել։ Ռուբենը հեռվից դիտում էր տեսարանը։ Նրա աչքերում արցունքներ կային։ Մտածեց որդու մասին, որին կորցրել էր։ Մտածեց, թե ինչպես այդ կորստի ցավը գրեթե ոչնչացրեց իրեն։ Բայց հիմա հասկանում էր։ Ցավը չէր անցել։ Երբեք չէր անցնի։ Բայց այն վերափոխվել էր։ Դարձել էր վառելիք մի ավելի մեծ բանի համար։ Նա մոտեցավ Գայանեին, որը նույնպես հպարտությամբ դիտում էր։ Շնորհակալություն, ասաց նա։ Ինչի՞ համար։ Թույլ տալու համար, որ ես սրա մի մասը լինեմ։ Ինձ վստահելու համար։ Ինձ հնարավորություն տալու համար անել մի բան, որն իսկապես կարևոր է։ Գայանեն ժպտաց։ Դուք էիք, որ մեզ հնարավորություն տվեցիք։ Մենք ենք շնորհակալ։ Ոչ։ Հնարավորությունը Անիինն էր։ Նա էր, որ կանգնեց այն օրը օգնություն առաջարկեց։ Նա էր, որ քաջություն ուներ հավատալու, երբ ուրիշ ոչ ոք չէր հավատում։ Նա էր, որ փոխեց ամեն ինչ։
Նրանք երկուսով նայեցին աղջկան, որը դեռ խոսում էր գյումրեցի երեխայի հետ, ինչ-որ բան բացատրում շարժիչների մասին, ձեռքերը շարժվում էին, աչքերը փայլում էին այն յուրահատուկ ձով, որով փայլում էին, երբ նա խոսում էր մեխանիկայից։ Այդ գիշեր, բոլոր միջոցառումներից հետո, Անին վերադարձավ տուն։ Նա հոգնած էր, բայց երջանիկ։ Նստեց մահճակալին տետրի հետ։ Թերթեց էջերը։ Այնքան շատ պատմություններ այնտեղ։ Այնքան շատ տառապանք։ Այնքան շատ հաղթահարում։ Նա հասավ վերջին էջին։ Այն դատարկ էր։ Սպասում էր։ Նա վերցրեց մատիտը, սկսեց գրել։ Այս անգամ նկարներ չէին։ Բառեր էին։ Իր առաջին նամակը։ Բոլոր երեխաներին, որոնք կգային իրենից հետո։ Եթե դու սա կարդում ես, նշանակում է, ինչ-որ մեկը քեզ հնարավորություն է տվել։ Կամ որ դու մեկը փնտրում ես։ Եվ ես ուզում եմ, որ դու իմանաս, դու արժանի ես։ Կարևոր չէ, թե որտեղից ես գալիս։ Կարևոր չէ, թե ինչ են ասել քո մասին։ Եթե դու տաղանդ ունես, եթե դու երազանք ունես, դու արժանի ես փորձելու հնարավորությանը։ Դժվար է լինելու։ Ցավոտ է լինելու։ Կկասկածեն քեզ։ Կփորձեն կանգնեցնել քեզ։ Բայց դու չես հանձնվում։ Դու շարունակում ես։ Օրեցօր։ Մաս առ մաս։ Մինչ կառուցես մի մեծ բան։ Մի բան, որը ոչ ոք չի կարող քեզնից խլել։ Եվ երբ հաջողության հասնես, հիշիր հետ նայել։ Ձեռք մեկնել նրան, ով հետից է գալիս։ Որովհետև մենք մենակ չենք հաղթում։ Մենք միասին ենք հաղթում։ Սիրով, Անի Մանուկյան։ 8 տարեկան։ Ավտոփականագործ։ Նա փակեց տետրը։ Դրեց բարձի տակ։ Եվ քնեց։ Երկար ժամանակ անց առաջին անգամ քնեց առանց վախի։ Առանց անհանգստության։ Միայն երախտագիտությամբ։ Երախտագիտությամբ, որ գոյատել է։ Որ հաղթել է։ Որ հնարավորություն ունի փոփոխություն բերելու։ Դրսում քաղաքը քնած էր։ Արհեստանոցը փակ էր, սպասում էր հաջորդ օրվան։ Հաջորդ հաճախորդին։ Հաջորդ երեխային, որը կմտներ դռներով, կբացահայտեր, որ տաղանդը սոցիալական դաս չունի։ Որ երազանքները գին չունեն։ Եվ որ բոլորը, բացարձակապես բոլորը, արժանի են փայլելու հնարավորությանը։ Եվ մինչ Անին քնած էր, պապիկը, հարան սենյակի մահճակալին, նայում էր պատուհանից։ Նա մտածում էր թոռնուհու մասին։ Արհեստանոցի մասին, որը կառուցել էր այսքան տարիներ առաջ։ Թե ինչպես ամեն ինչ վերածվեց մի բանի, որն ավելի մեծ էր, քան նա երբե պատկերացրել էր։ Նա ժպտաց։ Եվ կաթվածից հետո առաջին անգամ կարողացավ ասել մի ամբողջական, պարզ, առանց սայթաքումների նախադասություն։ Դու կարողացար, իմ աղջիկ։ Դու կարողացար։ Եվ գիշերվա լռության մեջ կարծես մեքենաները պատասխանեին։ Հեռավոր շարժիչների մեղմ շշուկ, պտտվող ատամնանիվների ձայն, իրականություն դարձող երազանքներ։ Որովհետև Անին ճիշտ էր։ Մեքենաները խոսում են։ Եվ երբ սովորում ես լսել, նրանք քեզ ճշմարտությունն են պատմում։ Ճշմարտությունն այն մասին, որ ամեն ինչ հնարավոր է։ Երբ դու քաջություն ունես։ Երբ դու սեր ունես։ Երբ դու մարդիկ ունես, որոնք հավատում են քեզ։ Եվ Անին ուներ այս ամենը։ Եվ շատ։